Աշխատասեր կինը բախվում է իր արժանապատվությանը սպառնացող վտանգին իր աշխատավայրում, նրա դեռահաս դուստրը հանդես է գալիս որպես անսպասելի պաշտպան, բացահայտելով թաքնված ունակություններ, արդարության համար պայքարը մղվելու է խելքով քաջությամբ, հավերժ փոխելով կյանքերը։ Նախքան այս զարմանահրաշ պատմությունը լսելը, մի մոռացեք բաժանորդագրվել ալիքին ավելի շատ հուզիչ պատմությունների համար։ Ռոզան հատակը մաքրում էր ճշգրիտ, գրեթե մեխանիկական շարժումներով, որոնք զարգացել էին դոջոյում ամիսներ շարունակ լուռ աշխատելուց հետո, մարզիկների մաքուր քրտինքը խառնվում էր մոմապատ տատամիների բույրին, ստեղծելով մի մթնոլորտ, որը նա սովորել էր հարգել։ Դա նրա օրվա երկրորդ աշխատանքն էր։ Առավոտյան մաքրում էր Երանի կենտրոնում գտնվող գրասենյակը, իսկ երեկոյան կարգ էր հաստատում մարտարվեստի այդ տաճարում։ Ժամը 9:15 էր, երբ Ռոզան հասավ Արարատ դոջո, ինչպես արդեն 8 ամիս էր անում, սովորաբար դասերն ավարտվում էին ուղիղ 9-ին, բայց այդ հինգշաբթի առաջադեմ մարզումը երկարաձգվեց սովորական ժամերից դուրս, նա լավ գիտեր առօրյան։ Գաղտնի սպասել հանդերձարանում, մինչ վերջին աշակերտը դուրս կգա, ապա սկսել իր երկժամյա ճանապարհը, հաջորդ օրվա համար միջավայրն անթերի թողնելու համար։ Կիսաբաց դռնից նա դիտում էր Սկոտիների սահուն շարժումները, գլխավոր հրահանգիչ Մարկո Սարգսյանի խիստ ղեկավարությամբ, նա 40-ից մի փոքր ավելի տարիքի տղամարդ էր, մազերը միշտ գելով սանրված, անթերի սպիտակ համազգեստով կեցվածքով, որը ջառագում էր իշխանություն, Ռոզան միշտ փորձում էր անտեսանելի մնալ, երբ նա մոտ էր։ Նրա աչքերում կար մի բան, որը նրան ստիպում էր իրեն փոքր զգալ, նույնիսկ երբ Մարկոն նրան չէր էլ նկատում։ Այդ գիշեր, սակայն, իրավիճակը այլ էր, աշակերտներն ավելի կենտրոնացած էին թվում, քան սովորաբար, կատարելով բարդ կատաներ Մարկոյի քննադատական հայացքի ներքո, Ռոզան հասկացավ, որ պետք է գաղտնի սկսի իր մաքրումը ամենահեռավոր անկյուններից, զգուշանալով չընդհատել մարզումը, որը հստակորեն ավելի երկար էր տելու։ Նա վերցրեց իր մաքրման պարագաները, սկսեց հանդերձարանների մոտակայքից, որտեղ նրա շարժումների ձայնը կլանվեր պատերով, ախտահանիչի ծանոթ հոտը խառնվում էր միջավայրին, նա աշխատում էր այն լուռ արդյունավետությամբ, որը բնորոշ էր նրան։ Ռոզան միշտ հպարտացել էր իր աշխատանքով։ Թե նա ընդամենը մաքրուհի էր, ինչպես նրան բնորոշում էին ոմանք, նա գիտեր, որ ստեղծում է մաքուր կազմակերպված միջավայր, որպեսզի ուրիշները կարողանան պրակտիկա անել իրենց արվեստը։ 38 տարեկանում Ռոզան իր կոշտացած ձեռքերում կրում էր քրտնաջան աշխատանքին նվիրված կյանքի պատմությունը։ 3 տարի առաջ այրացած, նա միայնակ էր դաստիարակում Կիարային, իր 17-ամյա դստերը, որը նրա ամենամեծ մոտիվացիան էր։ Անհրաժեշտության դեպքում կրկնակի եռակի հերթափոխի դիմագրավելու համար, դեռահասը սովորում էր առավոտյան, իսկ կեսօրին օգնում էր հարանուհու փոքրիկ կարի արհեստանոցում, միշտ երազելով համալսարանի համար կրթաթոշակ ստանալ։ Կիարայի հայրը բարի մարդ էր, ով ամբողջ կյանքում աշխատել էր որպես մեխանիկ մարզերում գտնվող արհեստանոցում, երբ նա հեռացավ, թողեց միայն սիրալիր հիշողություններ, այն վստահությունը, որ դաստիարակել էր վճռական ու խելացի դուստր, Կիարայի հայրական պապը, Պետրոսը, դեռ ապրում էր մայրաքաղաքի ծայրամասում գտնվող փոքրիկ տանը, հատուկ հարաբերություններ էր պահպանում թոռնուհու հետ, կիրակի օրերին նրանց այցելելով ճաշերի համար, որոնք դարձել էին ավանդույթ։ Պետրոսը քիչ խոսքերի, բայց խորը իմաստության տեր մարդ էր, նախկին զինվորական էր, երիտասարդ տարիներին ծառայել էր բանակում, մարտարվեստի հանդեպ գիրք էր զարգացրել, որը երբեք չէր լքել նրան։ Նույնիսկ 70 տարեկանում նա պահպանում էր ուղիղ կեցվածք շարժումներ, որոնք հուշում էին տասնամյակների կարգապահություն։ Կիարան միշտ հիացել էր նրանով, հատկապես այն համբերությամբ, որով նա պատասխանում էր իր բոլոր հարցերին, արելյան փիլիսոփայությունից մինչ շնչառական տեխնիկաներ, որոնք նա պրակտիկա էր անում ամեն առավոտ իր փոքրիկ այգում։ Ռոզան զգուշորեն շարժվեց դեպի դոջոյի հիմնական տարածքը, որտեղ Մարկոն շարունակում էր ուղղել աշակերտների կեցվածքը կոպիտ մեկնաբանություններով, նա լավ գիտեր այդ տոնը։ Դա նույնն էր, ինչ նա օգտագործում էր հաստատությունների աշխատակիցների հետ, որտեղ նա պրակտիկա էր անում իր կասկածելի իշխանությունը։ Մարկոյի մեջ մի բան միշտ անհանգստացրել էր նրան, իրավասության քողի տակ քողարկված ամբարտավանություն, ուրիշներին նվաստացնելու անհրաժեշտություն, իրեն բարձրացնելու համար։ Պատուհանների մոտ հատակը սրբելիս Ռոզան մտածում էր, թե ինչպես էր կյանքը նրան հասցրել այստեղ, ամոթալի չէր մաքրուհի աշխատելը, դա ազնիվ անհրաժեշտ աշխատանք էր, բայց երբեմն նա զգում էր հովանավորող հայացքների ծանրությունը, հատկապես Մարկոյի նման մարդկանցից, ովքեր կարծես հավատում էին, որ մարդու արժեքն ուղղակիորեն կապված է նրա սոցիալական կամ մասնագիտական դիրքի հետ։ Կիարան հաճախ էր նրան քաջալերում, հիշեցնելով, որ նա ներդրում է անում իրենց երկուսի ապագայի մեջ, որ յուրաքանչյուր քրտնաջան աշխատանքի օր նրանց ավելի մոտեցնում է ավելի կայուն կյանքին։
Դեռահասը պապուց ժառանգել էր դժվարությունների վերաբերյալ փիլիսոփայական հեռանկար, մարտահրավերները դիտելով որպես աճի հնարավորություններ, ոչ թե որպես պատիժներ կամ ձախողման նշաններ։ Հենց այդ ժամանակ տեղի ունեցավ այն դժբախտ պատահարը, որը կփոխեր ամեն ինչ։ Ռոզան վերադասավորում էր մարզման սարքավորումները, երբ անզգուշորեն հրեց մի մետաղական ջրի շիշ, որը ինչ-որ մեկը թողել էր հատակին, առարկան գլորվեց տատամի վրայով, արձակելով մետաղական ձայն, որը լուռ դահլիճում արձագանքեց ինչպես զանգը գրադարանում։ Բոլոր շարժումները դադարեցին ակնթարթորեն, 15 զույգ աչքեր շրջվեցին նրա կողմը, Ռոզան զգաց, որ իր դեմքը այրվում է ամոթից, Մարկոն ընդհատեց իր ցուցադրությունը շարժման կեսին, նրա արտահայտությունը դանդաղորեն զարմանքից փոխվեց շատ ավելի վտանգավոր բանի, զայրույթի պատեհապաշտության խառնուրդ, որը նա ճանաչեց Ստամոքսի սեղմումով։ Ներեցեք, մրմնջաց Ռոզան, արագ մոտենալով շիշը վերցնելու, ես չտեսա, դա պատահականություն էր։ Մարկոն անմիջապես չպատասխանեց, փոխարենը նա կանխամտածված քայլեց դեպի այնտեղ, որտեղ նա ծնկաչոք էր, վերցնելով հանցավոր առարկան, երբ նա բարձրացավ, Մարկոն այնքան մոտ էր, որ նա կարող էր զգալ նրա թանկարժեք օթեկոլոնի հոտը, խառնված քրտինքի հետ։ Հետաքրքիր է, ասաց նա, նրա ձայնը ցածր էր, բայց հստակորեն լսելի բոլորի համար դահլիճում, շատ հետաքրքիր է։ Ռոզան սարսուռ զգաց իր ողնաշարի վրայով, նա գիտեր այդ տոնը։ Դա նույնն էր, ինչ նախորդում է հանրային նվաստացումներին, ինչ-որ մեկի ձայնը, ով հնարավորություն էր տեսել իշխանություն գործադրել մեկ այլ մարդու վրա, նա արագ նայեց աշակերտներին, հուսալով անհանգստության կամ բողոքի որե նշան տեսնել, բայց գտավ միայն խնամքով չեզոք դեմքեր, կարծես բոլորը միաժամանակ որոշել էին, որ այդ պահին իրականում ներկա չէին։ Իրավիճակը պատրաստվում էր սրվել այնպես, որ Ռոզան կանխազգում էր, որ կործանարար կլինի իր արժանապատվության, հնարավոր է, նա իր աշխատանքի համար, Մարկոն աչքերում ուներ այն փայլը, որը նա ճանաչում էր։ Նույնը, ինչ տեսնում էր մարդկանց մոտ, ովքեր վայելում էին ուրիշների անհանգստությունը, ովքեր սնվում էին ուրիշների հարկադրված ենթարկումից։ Դոջոյի մթնոլորտը դժբախտ պատահարից հետո նրբորեն փոխվեց, Ռոզան կարող էր զգալ աշակերտների հայացքները իր վրա, ոմանք անկեղծ համակրանքով, ուրիշներ, այն մռայլ հետաքրքրասիրությամբ, որը մարդիկ ցուցաբերում են, երբ ականատես են լինում ուրիշների խոցելիության պահերին, Մարկոն լուռ էր մնում, բայց նրա կեցվածքում կար մի գիշատիչ բան, որը նրան ավելի ու ավելի էր անհանգստացնում։ Ռոզան տարիների ընթացքում աշխատել էր շատ տեղերում, քանի որ այրացել էր, նա լավ գիտեր այն մարդկանց նշանները, ովքեր վայելում էին իշխանություն գործադրել ավելի խոցելի մարդկանց վրա, կային ղեկավարներ, ովքեր օգտագործում էին իրենց իշխանությունը անձնական թերությունները փոխհատուցելու համար, հաճախորդներ, ովքեր սպասարկող աշխատակիցներին վերաբերվում էին որպես առարկաների, այլ ոչ թե մարդկանց, ղեկավարներ, ովքեր շփոթում էին առաջնորդությունը ահաբեկման հետ։ Մարկոն հստակորեն պատկանում էր այդ կատեգորիային, բայց նրա մոտեցման մեջ կար մի առանձնահատուկ հաշվարկված բան, որը նրան ավելի էր նյարդայնացնում, քան նախորդ նմանատիպ իրավիճակները, նա պարզապես չէր արձագանքում զայրույթով փոքր դժբախտ պատահարին, նա վայելում էր հնարավորությունը, անհարմար պահը վերածելու հրապարակային գերիշխանության ցուցադրության։ Հետաքրքիր է, թե ինչպես են որոշ մարդիկ, սկսեց Մարկոն, նրա ձայնը ստացավ այն հովանավորող, դասախոսական տոնը, որից Ռոզան սովորել էր վախենալ, կարողանում մտնել կարգապահությանը նվիրված միջավայր անմիջապես քաոս մտցնել։ Աշակերտները սկսեցին անհանգստանալ, ոմանք հստակորեն հասկանում էին, որ իրավիճակը սրվում է անհրաժեշտից ավելի, բայց ոչ ոք պատրաստ չէր միջամտել, դա այն լուռ մեղսակցությունն էր, որը թույլ էր տալիս իշխանության չարաշահումներին տեղի ունենալ ամենուր, դասասենյակներից մինչ կորպորատիվ միջավայրեր։ Ռոզան փորձեց նորից ներողություն խնդրել, բայց Մարկոն ընդհատեց նրան անհամբեր ժեստով, ոչ, ասաց նա, մոտենալով նրան կանխամտածված թատերական քայլերով, կարծում եմ, որ այստեղ կարևոր դաս կա բոլորիս համար։ Այն դասը, որը Մարկոն պատրաստվում էր ցույց տալ, ոչ մի կապ չուներ մարտարվեստի կամ կարգապահության հետ։ Այն կապ ուներ այն հոգեբանական կարիքի հետ, որոշ մարդիկ ունեն, վերահաստատելու իրենց գերազանցությունը, նվաստացնելով նրանց, ում ընկալում են որպես ավելի թույլ կամ խոցելի։ Ռոզան գիտեր այս օրինաչափությունը, քանի որ նախկինում աշխատել էր նման մարդկանց համար, կար մի տնօրեն կարի ֆաբրիկայում, ով պարբերաբար ընտրում էր աշխատակիցներին հանրային նվաստացման համար, երբ ինքը բախվում էր իր սեփական ղեկավարության ճնշումներին։ Կար մի մենեջեր սուպերմարկետում, ով օգտագործում էր կողմնակի աշխատակիցներին որպես թիրախ իր սեփական մասնագիտական ձախողումների համար։ Մարկոյի հետ տարբերությունն այն էր, որ նա գործում էր մի միջավայրում, որտեղ նրա իշխանությունը գրեթե բացարձակ էր, որտեղ կար հանդիսատես, մարդիկ, ովքեր հիանում էին նրա հեղինակությամբ։ Սա իրավիճակը պոտենցիալ շատ ավելի կործանարար էր դարձնում Ռոզայի արժանապատվության ինքնագնահատականի համար։
Նա չգիտեր, որ հենց այդ պահին Կիարան իջնում էր ավտոբուսից դոջոյի դիմացի կանգառում, վերադառնալով կարի արհեստանոցի իր աշխատանքից, դեռահասը խոստացել էր գալ մորը տանելու, քանի որ Ռոզան միշտ նյարդայնանում էր Երանի մութ փողոցներով մենակ քայլելիս երեկոյան 10-ից հետո, դա խոստում էր, որը նա անպայման կատարում էր, նույնիսկ երբ հոգնած էր իր սեփական աշխատանքային օրվանից։ Կիարան շաբաթական 3 կեսօր աշխատում էր փոքրիկ կարի արհեստանոցում, որը ղեկավարում էր տիկին Ֆիոնյան, մի իտալուհի տիկին, ով տասնամյակներ առաջ ներգաղթել էր Հայաստան դեռահասին սովորեցրել ոչ միայն կարի տեխնիկա, այլ աշխատանքի մեջ արժանապատվության կարողության մասին։ Կարևոր չէ, թե ինչ ես անում, միշտ ասում էր տիկին Ֆիոնյան, եթե անում ես ազնվությամբ, հմտությամբ, ապա արժանի ես հարգանքի։ Այս փիլիսոփայությունը խորապես ձևավորել էր Կիարայի աշխարհայացքը։ Նա մեծացել էր, տեսնելով իր մորը աշխատելիս այնպիսի աշխատանքներում, որոնք շատերը համարում էին փոքր, բայց երբեք չէր ներքինացրել այն գաղափարը, որ դա նվազեցնում է Ռոզայի արժեքը որպես մարդ։ Ընդհակառակը, նա հիանում էր այն վճռականությամբ, զոհաբերությամբ, որը նրա մայրը ցուցաբերում էր ամեն օր։ Այդ գիշեր դեպի դոջո քայլելիս Կիարան մտովի մշակում էր իր սեփական օրը։ Տիկին Ֆիոնյան նրան սովորեցրել էր դեկորատիվ ասեղնագործության նոր տեխնիկա, նա անհամբերությամբ սպասում էր տանը պրակտիկա անելուն, նա մտածում էր իր ուսումնառության մասին։ Հաջորդ շաբաթ գրականության քննություն կար, որը պահանջում էր մանրակրկիտ պատրաստություն։ Հենց այդ ժամանակ նա լսեց դոջոյի բաց պատուհաններից մի տղամարդու ձայն, որին չէր ճանաչում, բայց որի տոնը ստիպեց նրան բնազդաբար արագացնել քայլերը։ Ձայնի տոնի ռիթմի մեջ կար մի բան, որը նրան զգուշացրեց։ Դա ինչ-որ մեկի ձայնն էր, ով գերիշխանություն էր հաստատում մեկ այլ մարդու վրա։ Կիարան բավական փորձ ուներ դպրոցական բուլինգների հետ, նշաններն անմիջապես ճանաչելու համար։ Երբ նա մոտեցավ պատուհաններին, հստակ տեսավ, թե ինչ էր կատարվում ներսում։ Նրա մայրը մարդկանց շրջանագծի կենտրոնում էր, ակնհայտորեն խոցելի դիրքում, մինչդեռ սպիտակ համազգեստով մի տղամարդ շրջապատում էր նրան որպես գիշատիչ։ Դիտորդները մնում էին պասիվ, թույլ տալով, որ նվաստացումը շարունակվի առանց միջամտության։ Զայրույթը, որը Կիարան զգաց այդ պահին, տարբերվում էր նրանից, ինչ նա երբեք զգացել էր։ Դա բնորոշ դեռահասական գրգռվածություն կամ վերացական անարդարությունների հետ կապված հիասթափություն չէր։ Դա պաշտպանական նախնական զայրույթ էր, որն ուղղված էր հատկապես մեկին, ով հարձակվում էր իր կյանքի ամենակարևոր մարդու վրա։ Մարկոն ժպտաց, բայց այդ ժպիտի մեջ ջերմություն չկար, դա գիշատիչի արտահայտությունն էր, ով բաց տարածքում խոցելի որս էր հայտնաբերել։ Նա մի քանի քայլ հետ քաշվեց, ստեղծելով թատերական հեռավորություն, որը թույլ էր տալիս ամբողջ դասարանին հստակորեն դիտել, թե ինչ էր պատրաստվում տեղի ունենալ։ Ժողովուրդ, ասաց նա, դիմելով աշակերտներին, բայց Ռոզայի վրա ֆիքսված հայացքով, կարծում եմ, որ մենք հենց նոր կատարյալ ցուցադրություն ունեցանք այն մասին, թե ինչ է տեղի ունենում, երբ կորցնում ենք կենտրոնացումը, կարգապահությունը։ Ռոզան զգաց, որ իր ստամոքսը սեղմվում է, նա գիտեր այս տեսակի իրավիճակները։ Նախկինում ականատես էր եղել, թե ինչպես են տնօրենները նվաստացնում աշխատակիցներին, գիտեր, որ լավագույն ռազմավարությունը քննադատություններն անձայն ընդունելն էր սպասել, որ դա շուտ կանցնի, բայց Մարկոյի տոնի մեջ կար մի բան, որը հուշում էր, որ նա հետաքրքրված չէ պարզապես նկատողությամբ։ Գիտեք, շարունակեց Մարկոն, սկսելով շրջել նրա շուրջը, կարծես խոտան առարկա էր զննում, կարատեն միայն ֆիզիկական ուժի մասին չէ, այն գիտակցության մասին է, պահին ներկա լինելու մասին, այն սուրբ տարածքը հարգելու մասին, որտեղ մենք պրակտիկա ենք անում մեր արվեստը։ Աշակերտները մնում էին անշարժ, ոմանք ակնհայտորեն անհարմար էին զգում, բայց ոչ ոք պատրաստ չէր ընդհատել իրենց հրահանգչի հանրային իշխանության ցուցադրությունը։ Ռոզան ճանաչում էր այդ լուռ մեղսակցությունը, դա նույնն էր, ինչ թույլ էր տալիս անարդարություններին տեղի ունենալ ամենուր, որտեղ իշխանություն ունեցող մարդիկ որոշում էին այն չարաշահել։ Ասացեք ինձ, շարունակեց Մարկոն, կանգնելով նրա դիմաց, ձեռքերը կրծքին ծալած, դուք կարծում եք, որ կարող եք պարզապես մտնել այստեղ, ընդհատել մեր մարզումը, շարունակել, կարծես ոչինչ չի եղել։ Դա պատահականություն էր, պարոն, պատասխանեց Ռոզան, ձայնը ցածր հարգալից պահելով, ես պարզապես փորձում էի աշխատել, առանց ձեզ խանգարելու։ Փորձում էի աշխատել, կրկնեց Մարկոն, շեշտելով բառերը, կարծես դրանք կատակերգական էին, նայեք այս ձեռքերին, ասաց նա, բռնելով Ռոզայի ձեռքերը ցուցադրելով դրանք դասարանին, տեսեք, թե ինչպես են դրանք կոշտացած, նշանավորված ձեռքի աշխատանքից։ Սրանք մեկի ձեռքերն են, ով երբեք իսկական մտավոր կարգապահություն չի զարգացրել։ Ռոզան փորձեց հետ քաշել իր ձեռքերը, բայց Մարկոն ամուր բռնեց դրանք, ժեստը վերածելով վերահսկողության լրացուցիչ ցուցադրության, նա զգաց, որ նվաստացման արդյունքները սկսում են ձևավորվել, բայց պայքարեց դրանց դեմ։ Նա չէր տա նրան այն բավարարությունը, տեսնելու իրեն լացելիս։
Անհամաձայնեցված ֆիզիկական շփումը նվաստացմանը ավելացրեց էլ ավելի անհանգստացնող շերտ, Մարկոն կանխամտածված ներխուժում էր նրա անձնական տարածք, ստիպելով նրան մասնակցել իր իշխանության ցուցադրությանը, դա մարտավարություն էր, որը նա հստակորեն նախկինում օգտագործել էր։ Հոգեբանական նվաստացման նուրբ ֆիզիկական ահաբեկման համադրություն, որը հեշտությամբ չէր կարող դասակարգվել որպես ագրեսիա, բայց խորապես խախտող էր։ Ռոզան ճանաչում էր մարտավարությունը, քանի որ նախկինում նմանատիպ իրավիճակներում էր եղել, կային ղեկավարներ, ովքեր ստուգումները որպես պատրվակ էին օգտագործում աշխատակիցներին անհարկի դիպչելու համար, կային հաճախորդներ, ովքեր ներխուժում էին սպասարկող աշխատակիցների անձնական տարածք գերիշխանություն հաստատելու համար, այն միշտ քողարկվում էր որպես մասնագիտական կամ կրթական բան, բայց իրական նպատակը միշտ այն էր հաստատել, որ իշխանություն ունեցող անձը իրավունք ուներ խախտելու ենթակաների մարմնական ինքնավարությունը։ Գիտեք, թե ինչ եմ տեսնում, երբ նայում եմ ձեզ, շարունակեց Մարկոն, նրա ձայնը ստացավ կեղծ փիլիսոփայական տոն, ես տեսնում եմ մեկին, ով ընդունում է միջակությունը, ով բավարարվում է ուրիշների անկարգությունները մաքրելու ստվերներում ապրելով, մեկին, ով երբեք բավականաչափ քաջություն չի ունեցել պայքարելու ավելի լավ բանի համար։ Մեկնաբանությունները ճշգրիտ դաշույնի հարվածների նման էին, նախատեսված հարվածելու հենց այնտեղ, որտեղ ամենից շատ էր ցավում։ Մարկոն բնազդաբար հայտնաբերել էր Ռոզայի անապահովությունները, դրանք օգտագործում էր որպես հոգեբանական զենք, դա մեկի տեխնիկան էր, ով ուսումնասիրել էր, թե ինչպես կոտրել ուրիշների ոգին, ով հստակ գիտեր, թե որտեղ կիրառել էմոցիոնալ ճնշում, առավելագույն վնաս հասցնելու համար։ Ռոզան գիտեր, որ պետք է հեռանա այնտեղից, պահպանի իր արժանապատվությունից մնացածը, բայց նրան պետք էր այդ աշխատանքը։ Նա չէր կարող իրեն թույլ տալ էմոցիոնալ արձագանք, որը կարժենար իր եկամտի աղբյուրը, դա այն դաժան հաշվարկն էր, որը Մարկոն շահագործում էր։ Նա գիտեր, որ տնտեսապես խոցելի վիճակում գտնվող մարդիկ հաճախ այլ ընտրություն չունեն, քան լուռ կլանել չարաշահումները։ Միգուցե, ասաց Մարկոն, վերջապես բաց թողնելով նրա ձեռքերը, բայց շարունակելով շրջել նրա շուրջը որպես անգղ, դուք պետք է փորձեք հասկանալ, թե ինչ է նշանակում իսկական ուժ, իսկական կարգապահություն, ինչ կասեք այս տատամի վրա դուրս գալու ինձ ցույց տալու, թե ինչի եք ընդունակ։ Սադրանքը կախված էր օդում որպես թունավոր ամպ, Ռոզան գիտեր, որ դա ծուղակ էր։ Եթե հրաժարվեր, կպիտակվեր որպես վախկոտ։ Եթե ընդուներ, ֆիզիկապես կնվաստացվեր բոլորի առջ, դա անհաղթահարելի իրավիճակ էր, խնամքով կառուցված մեկի կողմից, ով հստակորեն փորձ ուներ կոտրելու ուրիշների ոգին։ Ես չգիտեմ կռվել, մրմնջաց Ռոզան, ատելով իրեն այսքան փոքր, այսքան պարտված հնչելու համար։ Իհարկե չգիտեք, ծիծաղեց Մարկոն, աշակերտներից ոմանք նյարդայնորեն ծիծաղեցին նրա հետ, ավելի շատ անհարմարությունից, քան զվարճությունից, հենց դա եմ ես փորձում ցույց տալ այստեղ, տեսնում եք տարբերությունը մեկի մեջ, ով իր կյանքը նվիրում է գերազանցությանը, մեկի, ով պարզապես գոյություն ունի։ Հենց այդ պահին դոջոյի դուռը բացվեց, Կիարան ներս մտավ, դեռահասը մի քանի րոպե դրսից լսում էր, նրա զայրույթն աճում էր յուրաքանչյուր դաժան խոսքից, որը նա կարողանում էր որսալ, երբ նա վերջապես որոշեց ներս մտնել։ Նրա արտահայտությունը վտանգավոր հանգստություն էր, որը նրան լավ ճանաչող ցանկացած մարդ կճանաչեր որպես մոտալուտ փոթորկի նշան։ Թողեք իմ մորը հանգիստ, ասաց Կիարան, նրա ձայնը կտրելով օդը որպես սուր շեղբ։ Հետաց լռությունը բացարձակ էր, Մարկոն դանդաղ շրջվեց, դիմակայելու նորեկին, ակնհայտորեն զայրացած իր դաժանության թատրոնի ընդհատումից, նրա աչքերը Կիարայի վրայով սահեցին գլխից մինչ ոտքեր, մազերը հավաքած գործնական պոչում։ Դպրոցական համազգեստը դեռ հագին, ուսապարկը ուսին կախված, նրա համար նա ընդամենը անհարգալից դեռահաս էր, ով պետք է սովորեր հիերարխիայի հարգանքի մասին։ Ահ, ասաց Մարկոն, իր գիշատիչ ուշադրությունը տեղափոխելով նոր թիրախի վրա, փոքրիկ դուստրը եկել է մայրիկին պաշտպանելու, ինչ հուզիչ է։ Կիարան անմիջապես չպատասխանեց, փոխարենը նրա աչքերը արագորեն զննեցին միջավայրը, վերլուծելով ներկաների արտահայտությունները, իր մոր մարմնի լեզուն, հրահանգչի ամբարտավան կեցվածքը, նա պապուց Պետրոսից սովորել էր իրավիճակն ամբողջությամբ գնահատելու կարողությունը, նախքան գործելը, այն, ինչ նա տեսնում էր, նրան ավելի ու ավելի էր զայրացնում։ Իմ մայրը աշխատասեր ազնիվ կին է, ասաց Կիարան, ձայնը պինդ պահելով, չնայած իր երակներով սկսվող ադրենալինին, նա արժանի չէ նման վերաբերմունքի։ Մարկոն ծիծաղեց, հիմա արդեն անկեղծորեն զվարճալի ձայնով, նայեք, ժողովուրդ, հիմա երկուսն ենք, միգուցե դուք կարող եք ձեր մորը քաջության մասին սովորեցնել, քանի որ նա հստակորեն ինքնուրույն չի սովորել։ Սադրանքը կանխամտածված էր դաժան, նախատեսված Ռոզային էլ ավելի նվաստացնելու իր դստեր միջոցով, Կիարան զգաց, որ մի տակ վտանգավոր բան է բարձրանում իր կրծքով։ Նույն զգացումը, որը պապը, Պետրոսը, սովորեցրել էր նրան ճանաչել վերահսկել իր գաղտնի մարզումների տարիներին։
Պետրոսը երբեք Ռոզային չէր պատմել կիրակի օրերին Կիարային տված դասերի մասին, ավանդական ճաշից հետո, մինչ Ռոզան հանգստանում էր, դիտելով իր սերիալները, պապն ու թոռնուհին գնում էին բակ, որտեղ նա փոքրիկ ինքնաշեն դոջո էր սարքել, այնտեղ, տարիներ շարունակ, նա փոխանցել էր ոչ միայն կարատեի տեխնիկա, այլ ուժը երբ ինչպես օգտագործելու մասին ամբողջական փիլիսոփայություն։ Իսկական մարտարվեստը, միշտ ասում էր Պետրոսը, մարտերում հաղթելու մեջ չէ, այլ դրանցից խուսափելու մեջ, երբ չենք կարող խուսափել, պետք է արագ անհրաժեշտ նվազագույն վնասով ավարտենք։ Կիարան սովորել էր շնչառության, մեդիտացիայի, հակառակորդների վերլուծության, ամենակարևորը, էմոցիոնալ վերահսկողության մասին, Պետրոսը նրան սովորեցրել էր, որ զայրույթը կրակի նման է, այն կարող է օգտակար գործիք լինել, եթե վերահսկվի, բայց կկործանի ամեն ինչ, եթե թույլ տրվի ազատ այրվել։ Ինչ կասեք սրա մասին, ասաց Մարկոն, ակնհայտորեն ոգորված ցուցադրության նոր հնարավորությունից, եթե դուք կարողանաք դիպչել ինձ, պարզապես դիպչել ինձ, ես ներողություն կխնդրեմ ձեր մորից, դուք երկուստ կարող եք հեռանալ այստեղից արժանապատվությամբ։ Բայց եթե ես կարողանամ ձեզ գետնին տապալել, երկուստ էլ կհեռանաք ամոթահար, ես այլս երբեք չեմ ուզում ձեզանից որևէ մեկին տեսնել այստեղ։ Մարտահրավերը կախված էր օդում որպես դատավճիռ, Ռոզան անմիջապես փորձեց միջամտել։ Կիարա, գնանք, մենք պետք չէ սրանով անցնենք։ Բայց Կիարան ուղիղ նայում էր Մարկոյի աչքերին, նրա արտահայտության մեջ կար մի բան, որը նրան հանկարծակի պակաս վստահ զգալ ստիպեց, դա վախը չէր, ինչ նա տեսնում էր այնտեղ։ Դա սառը հաշվարկված գնահատական էր, կարծես նա չափում էր նրան շատ կոնկրետ բանի համար։ Լավ, ասաց Կիարան վերջապես, նրա ձայնը տարօրինակ կերպով հանգիստ էր, ես ընդունում եմ։ Ռոզան փորձեց նորից բողոքել, բայց Կիարան մոտեցավ շշնջաց նրա ականջին։ Վստահիր ինձ, մամ, պապիկն ինձ մի քանի բան է սովորեցրել։ Առաջին անգամ Ռոզան հասկացավ, որ իր դստեր մեջ կան շերտեր, որոնք նա ամբողջությամբ չէր ճանաչում։ Կիարայի կեցվածքում կար մի վստահություն, որը չէր գալիս դեռահասական հպարտությունից, այլ շատ ավելի խորը մարզված բանից։ Մարկոն նորից ծիծաղեց, բայց այս անգամ նրա ձայնի մեջ անորոշության նոտա կար, դեռահասի վերաբերմունքի մեջ մի բան նրան թեթակի անհանգստացնում էր, թե նա չէր կարողանում հստակորեն նույնականացնել, թե ինչ։ Շատ լավ, ասաց նա, ժեստ անելով դեպի տատամի կենտրոնը, տեսնենք, թե ինչից է պատրաստված փոքրիկ դուստրը։ Կիարան հանգիստ հանեց իր մարզակոշիկները մերկ ոտքերով մտավ տատամի վրա, նրա շարժումների մեջ տապողականություն չկար, տեսանելի անհանգստություն չկար, փոխարենը, նա կանգնեց կենտրոնում ընդունեց մի կեցվածք, որը չմարզված աչքերի համար, թվում էր հանգիստ անպատրաստ, բայց ցանկացած մեկը, ով հասկանում էր մարտարվեստից, կճանաչեր քաշի կատարյալ բաշխումը, մկանների նուրբ պատրաստությունը, շնչառության վերահսկումը մեկի կողմից, ով հազարավոր անգամներ է պրակտիկա արել։ Աշակերտները մոտեցան տատամի եզրերին կազմելով անկանոն շրջան, ոմանք անկեղծորեն անհանգստացած էին, թե ինչ էր պատրաստվում տեղի ունենալ, մյուսները հետաքրքրված էին տեսնելու, թե ինչպես կլուծվի իրավիճակը, Ռոզան մնաց իր տեղում, ձեռքերը բռունցքներով սեղմած, բաժանված իր դստեր արժեքի հանդեպ հպարտության այն սարսափի միջ, թե ինչ կարող էր Մարկոն անել նրա հետ։ Մարկոն ընդունեց չափազանցված մարտական կեցվածք, ակնհայտորեն ավելի շատ նախատեսված հանդիսատեսին տպավորելու համար, քան իրական արդյունավետության, նա տարիներ էր անցկացրել այս դոջոյում անպարտելիության կերպար ստեղծելու վրա, չէր կարող թույլ տալ, որ դեռահասը սպառնա իր հեղինակությանը, նույնիսկ եթե գաղտնի սկսում էր կասկածել, որ թերագնահատել էր իրավիճակը։ Կիարան իր հերթին մնում էր արտաքուստ պատահական կեցվածքում, բայց նրա աչքերը չէին հեռանում Մարկոյի կրծքավանդակի կենտրոնից, հենց այնպես, ինչպես Պետրոսը սովորեցրել էր նրան, երբեք մի նայիր հակառակորդի աչքերին մարտի ժամանակ, նա միշտ ասում էր. Աչքերը ստում են, բայց մարմնի կենտրոնը բացահայտում է բոլոր մտադրությունները։ Վերջին հնարավորությունը հանձնվելու համար առաջարկեց Մարկոն, նրա ձայնը լի էր կեղծ մտահոգությամբ, ես չեմ ուզում երեխային վնասել։ Կիարան չպատասխանեց, փոխարենը, նա կարճ պահով փակեց աչքերը կատարելով շնչառական տեխնիկան, որը Պետրոսը սովորեցրել էր նրան հանգստացնելու միտքը կոնֆլիկտային իրավիճակներից առաջ, երբ նա նորից բացեց դրանք, նրա արտահայտության մեջ կար վտանգավոր հանգստություն, որը մի քանի դիտորդների ստիպեց նյարդայնորեն հայացքներ փոխանակել։ Մարկոյի առաջին հարձակումը հիմնական ճակատային հարված էր, որը կատարվեց անհարկի ուժով։ Նա հստակորեն հույս ուներ արագ դրամատիկ կերպով ավարտել առճակատումը, բայց երբ նրա ոտքը հասավ այն վայրը, որտեղ Կիարան էր, նա պարզապես այլս այնտեղ չէր, նա շարժվել էր ընդամենը այնքան, որ խուսափեր հարվածից նվազագույն արդյունավետ շարժում, որը նրան դրեց մի փոքր ավելի լավ դիրքում։ Մարկոն վայրկյանի մի մասով տատանվեց, զարմացած, նա հույս ուներ, որ նա կփորձի արգելափակել կամ կհարվածվի։
Նա չէր մտածել, որ նա կարող է ունենալ այնպիսի ունակություն կարդալու խուսափելու իր հարձակումներից այդքան հեշտությամբ։ Երկրորդ հարձակումը բռունցքների համադրությունն էր, ավելի մանրամասն կատարված միացման անկեղծ մտադրությամբ։ Մարկոն սկսում էր իրավիճակը լուրջ ընդունել, նրա տեխնիկան զգալիորեն բարելավվեց, բայց նորից Կիարան այնտեղ չէր, որտեղ նա հույս ուներ, որ կլինի, երբ հարվածները հասան իրենց նպատակին։ Նա ոչ միայն խուսափում էր, այլ ուսումնասիրում էր։ Մարկոյի յուրաքանչյուր շարժում բացահայտում էր տեղեկատվություն։ Նա նախընտրում էր իր աջ կողմը, հաղորդում էր իր հարձակումները ձախ ուսի լարվածության միջոցով, նրա շնչառությունը ցույց էր տալիս, որ նա ավելի շատ էներգիա էր ծախսում, քան պետք է։ Պետրոսը նրան սովորեցրել էր կարդալ հակառակորդներին որպես բաց գրքեր։ Մարկոն բացահայտում էր իր բոլոր գլուխները։ Դադարիր վազել, բղավեց Մարկոն, հիասթափությունը սկսում էր գունավորել նրա ձայնը, դեռահասին իր աշակերտների առաջ դիպչելու անկարողության նվաստացումը սկսում էր ազդել նրա ինքնատիրապետման վրա։ Հենց դա էր Կիարան սպասում։ Պետրոսը միշտ զգուշացրել էր նրան, որ զայրացած հակառակորդները սխալներ են գործում, նա կարող էր տեսնել, թե ինչպես էր Մարկոյի կարգապահությունը սկսում քայքայվել, նրա հաջորդ հարձակումների հաջորդականությունը ավելի վայրի կլիներ, ավելի քիչ վերահսկվող, հետաբար, ավելի կանխատեսելի։ Երբ Մարկոն իրեն նետեց բռունցքների հարվածների կատաղի համադրությամբ, Կիարան վերջապես գործեց, պարզապես խուսափելու փոխարեն, նա շարժվեց դեպի նրա պաշտպանությունը, օգտվելով մի պահից, երբ նա անհավասարակշիռ էր իր սեփական ագրեսիվությունից։ Նրա բռունցքը վիրաբուժական ճշգրտությամբ հարվածեց Մարկոյի արային հյուսակին, ոչ թե դաժան ուժով, այլ կատարյալ ժամանակով, որը պարզ հարվածը վերածում է կործանարար արդյունավետ զենքի։ Ազդեցությունն անմիջական էր ամբողջական, Մարկոն սառեց շարժման կեսին, նրա աչքերը լայն բացված էին ցնցումից ցավից, մի պահ, որը թվաց հավերժական, նա մնաց կախված այդ անհնար դիրքում, կարծես ժամանակը կանգ էր առել, այնուհետ դանդաղորեն։ Նրա ոտքերը թուլացան, նա ծնկաչոք ընկավ տատամի վրա, պայքարելով շունչը վերականգնելու համար։ Հետաց լռությունը բացարձակ էր, 15 զույգ աչքեր անհավատալիորեն նայում էին տեսարանին, կարծես ականատես էին լինում մի բանի, որը մարտահրավեր էր նետում ֆիզիկայի օրենքներին։ Դեռահասը, ով ներս էր մտել րոպեներ առաջ, հիմա կանգնած էր առանց քերծվածքի, մինչդեռ վախեցած գլխավոր հրահանգիչը պայքարում էր շունչը վերականգնելու համար իր ոտքերի տակ։ Կիարան չէր ցուցադրում բավարարություն կամ հպարտություն հաղթանակի համար, փոխարենը, նրա աչքերում խորը տխրություն կար։ Նույն արտահայտությունը, որը Պետրոսը ընդունում էր, երբ բացատրում էր, որ իսկական մարտարվեստի վարպետները երբեք չեն նշում բռնություն օգտագործելու անհրաժեշտությունը, նույնիսկ երբ այն արդարացված է։ Այս գիշեր ուրիշ մեկը ցանկանում է ինչ-որ բան սովորել, հարցրեց Կիարան, նրա ձայնը պահպանելով նախկինի նման վտանգավոր հանգստությունը։ Հարցը արձագանքեց լուր դոջոյում, բայց ոչ ոք չշարժվեց կամ չպատասխանեց։ Ռոզան վազեց դստերը գրկելու, լիովին ցնցված այն ամենից, ինչ ականատես էր եղել, նրա ձեռքերը դողում էին, երբ դիպչեցին Կիարայի ուսերին, ստուգելով, թե արդյոք նա իսկապես անվնաս էր։ Ինչպես դու որտեղ ես սովորել, սկսեց մրմնջալ, բայց բառերը ձախողվեցին տեղի ունեցածի մեծության առջ։ Պապիկը, շշնջաց Կիարան, նրա ձայնը առաջին անգամ դողաց, պապիկն ինձ սովորեցրել է, բայց կարծում եմ, որ ես խախտեցի նրա հետ իմ խոստումը։ Խոստումը, որին նա անդրադառնում էր, սրբազան էր նրանց միջ։ Երբեք չօգտագործել այն, ինչ սովորել էր զայրույթից կամ հպարտությունից, միայն իր կամ ուրիշների պաշտպանության համար, երբ այլընտրանք չկար։ Պետրոսը շատ հստակ էր մարտարվեստի գիտելիքների հետ կապված պատասխանատվության մասին, Կիարան հիմա հարցնում էր իրեն, թե արդյոք գործել էր արդարության կամ հույզերի հիման վրա։ Մարկոն վերջապես կարողացավ բարձրանալ, նրա դեմքը նվաստացման բաց զսպված զայրույթի դիմակ էր, իր աշակերտների առջ պարտությունը ոչնչացրել էր պատկերի իշխանության տարիների խնամքով կառուցվածքը, նրա աչքերը սահեցին դիտորդների դեմքերի վրայով, փնտրելով հավատարմության կամ գոնե համակրանքի նշաններ, բայց գտավ միայն խնամքով չեզոք արտահայտություններ։ Սա չի ավարտվել, կարողացավ վերջապես ասել, նրա ձայնը խռպոտ էր շնչառական դժվարությունից, դուք չգիտեք, թե ում հետ եք գործ ունենում։ Կիարան ուղիղ նայեց նրան առաջին անգամ ամբողջ հանդիպման ընթացքում, մի սպառնար իմ մորը նորից, պարզապես ասաց, նա ազնիվ կին է, ով քրտնաջան աշխատում է մեր ընտանիքը պահելու համար, եթե դու խնդիրներ ունես քո սեփական կյանքի հետ, լուծիր դրանք, առանց անմեղ մարդկանց վրա բարկանալու։ Նկատողությունը հնչեց այնպիսի արժանապատվությամբ, որը կտրուկ հակադրվում էր հանրային նվաստացմանը, որը Մարկոն փորձել էր հասցնել րոպեներ առաջ, աշակերտներից ոմանք նշանակալից հայացքներ փոխանակեցին։ Հասկանալի էր, որ դոջոյի իշխանության դինամիկան մշտապես փոխվել էր։ Ռոզան վերցրեց իր մաքրման պարագաները դեռս դողացող ձեռքերով, Կիարա, գնանք, մենք պետք չէ այստեղ մնալ մեկ րոպե։
Բայց նախքան նրանք կհեռանային, աշակերտներից ամենաերիտասարդներից մեկը, մոտ 20 տարեկան Լուկա անունով մի տղա, ամաչկոտ մոտեցավ, ներեցեք, ասաց նա, դիմելով Կիարային, ես ուզում էի ասել, որ այն, ինչ դուք արեցիք, զարմանալի էր։ Եվ ես ցավում եմ այն մասին, թե ինչպես ձեզ վերաբերվեցին։ Դա այն լուռ մեղսակցության խախտումն էր, որը թույլ էր տվել սկզբնական նվաստացումը, բարոյական քաջության արարք, որը չմնաց աննկատ ներկաների կողմից, ավելի տարիքով աշակերտներից ոմանք անհարմար էին թվում ստատուս քվոյի փոփոխությունից, բայց մյուսները գաղտնի համաձայնում էին։ Շնորհակալություն, պատասխանեց Կիարան, բայց հուսով եմ, որ դուք կսովորեք, որ իսկական ուժը թույլ համարվողին նվաստացնելու մեջ չէ, այն կարիքավորին պաշտպանելու բոլոր մարդկանց արժանապատվությունը հարգելու մեջ է։ Մարկոն դիտում էր փոխազդեցությունը զայրույթի շատ ավելի վտանգավոր բանի խառնուրդով, վրեժխնդրության ցանկություն, որը դուրս էր գալիս վիրավորված հպարտության պարզ հարցից, դեռահասը ոչ միայն ֆիզիկապես հաղթել էր նրան, այլ բացահայտել էր նրա բարոյական թերությունները մարդկանց առջ, ում հիացմունքը նա համարում էր էական իր ինքնության համար։ Մայր ու դուստր վերջապես լքեցին դոջոն, լուռ քայլելով Երանի մութ փողոցներով, Ռոզան դեռ մշակում էր այն, ինչ ականատես էր եղել, փորձելով հաշտեցնել իր դեռահաս դստեր կերպարը գրագետ Մարտիկի հետ, ով հայտնվել էր այդ գիշեր։ Ինչու ինձ երբեք չես պատմել պապիդ հետ մարզումների մասին, հարցրեց վերջապետ։ Որովհետև նա ինձ խոստացրել էր, որ դա մեր գաղտնիքը կլինի, պատասխանեց Կիարան, նա ասաց, որ դու արդեն չափից շատ ես անհանգստանում ամեն ինչի համար, չէր ուզում մեկ բան ավելացնել քո անհանգստությունների ցուցակին, բացի այդ, նա հույս ուներ, որ ես երբեք կարիք չեմ ունենա օգտագործել այն, ինչ սովորել եմ։ Նրանք մի քանի թաղամաս քայլեցին, մինչ Ռոզան նորից խոսեց, կարծում ես, որ ճիշտ բան արեցիր։ Կիարան ուշադիր քննարկեց հարցը, պապիկը միշտ ասում էր, որ բռնությունը պետք է լինի վերջին միջոցը, օգտագործված միայն այն ժամանակ, երբ բոլոր մյուս տարբերակները սպառվել են, ես փորձեցի նախ բառեր օգտագործել, բայց այդ մարդը չէր դադարելու։ Նա սնվում էր նվաստացումից, կշարունակեր, մինչ լիովին կկործաներ քո արժանապատվությունը։ Եվ կարծում ես, որ այսքանով կավարտվի, հարցրեց Ռոզան, նրա ձայնի մեջ անկեղծ մտահոգության նոտա կար։ Դա մարգարեական հարց էր, Կիարան հետ նայեց դեպի դոջո, որն այժմ կորած էր հեռավորության ստվերների մեջ, կանխազգացման սարսուռ զգաց, այդ գիշերվա վերջում Մարկոյի աչքերում կար մի բան, որը հուշում էր, որ իրավիճակը հեռու էր լուծված լինելուց։ Չգիտեմ, վերջապես խոստովանեց, բայց եթե նա փորձի ինչ-որ բան, մենք պատրաստ կլինենք։ Այն, ինչ նրանցից ոչ ոք չգիտեր, այն էր, որ Մարկոն արդեն վրեժխնդրության պլան էր մշակում, որը չէր ներառի ֆիզիկական մարդ։ Նա սովորել էր, որ դա այն ասպարեզը չէր, որտեղ նա կարող էր հաղթել, փոխարենը, նա կօգտագործեր գործիքներ, որոնք համարում էր շատ ավելի կործանարար սոցիալական ազդեցություն, կործանարար լուրեր իր հակառակորդների հեղինակությունն ու ապրուստը համակարգված կործանելու կարողություն։ Իսկական ճակատամարտը հենց նոր էր սկսվում, այն մղվելու էր մի դաշտում, որտեղ Կիարայի մարտարվեստի հմտությունները լիովին անօգուտ կլինեին։ Դոջոյում տեղի ունեցած միջադեպից 3 օր անց Ռոզան զանգ ստացավ, որը կտրուկ կփոխեր իր անհանգստությունների ընթացքը։ Դա առավոտյան իր աշխատած գրասենյակի ղեկավար Ագնես Մուրադյանից էր, մի կնոջից, ով միշտ հարգալից էր վերաբերվել նրան մասնագիտորեն։ Ռոզա, շտապ պետք է խոսեմ քեզ հետ, ասաց Ագնեսը, նրա ձայնը լի էր անհանգստությամբ, որը Ռոզան երբեք չէր լսել։ Կարող ես գալ այսօր կեսօրին։ Զանգի տոնը Ռոզայի ստամոքսում հանգույց առաջացրեց, Ագնեսը երբեք նրան շտապ խոսակցությունների չէր կանչել։ Նրա այնտեղ աշխատած 8 ամիսները նշանավորվել էին լուռ իրավասությամբ որպես աշխատակից իր արժեքի գաղտնի ճանաչմամբ, նա հասավ գրասենյակ իր սովորական ժամից 2 ժամ շուտ, գտնելով Ագնեսին սպասող մթին հանդիպումների սենյակում։ Նստիր, Ռոզա, ասաց Ագնեսը, ժեստ անելով աթոռի կողմը, ես մի քանի զանգ եմ ստացել տեղեկություններ քո մասին, որոնք ինձ շատ են անհանգստացրել։ Ինչ տեսակի տեղեկություններ, հարցրեց Ռոզան, թե նրա մի մասն արդեն գիտեր պատասխանը։ Ագնեսը տատանվեց, ակնհայտորեն անհարմար զգալով, ինչ որ մեկը կապվել է ինձ հետ, պնդելով, որ դուք ներգրավված եք բռնի իրավիճակներում, որ դուք ձեր դուստրը հարձակվել եք հարգված մարտարվեստի ուսուցչի վրա, որ դուք կարող եք վտանգ ներկայացնել աշխատանքային միջավայրի անվտանգության համար։ Ռոզայի արյունը սառեց, Ագնես, դա ճիշտ չէ, գիշերը իմ աշխատավայրում թյուրիմացություն է եղել, բայց… Զանգահարող անձը կարծես շատ կոնկրետ մանրամասներ ուներ, ընդհատեց Ագնեսը, ասաց, որ ձեր դուստրը հարձակվել է փորձառու հրահանգչի վրա, որ դուք ագրեսիվ անկայուն վարքի պատմություն ունեք, Ռոզա, դուք հասկանում եք, որ ես պետք է հաշվի առնեմ այստեղ բոլոր աշխատակիցների անվտանգությունը։
Ռոզան անմիջապես հասկացավ, թե ինչ էր կատարվում, Մարկոն համակարգված արշավ էր սկսել, ոչնչացնելու նրա մասնագիտական հեղինակությունը, տարածելով այդ գիշերվա իրադարձությունների խեղաթյուրված տարբերակները, դա հաշվարկված դաժան վրեժ էր, ուղղված ոչ միայն նրա, այլ ընտանիքը պահելու նրա կարողության դեմ։ Ագնես, խնդրում եմ, թույլ տվեք բացատրել, թե իրականում ինչ է տեղի ունեցել, սկսեց Ռոզան, բայց նա կարող էր տեսնել ղեկավարի արտահայտությունից, որ կասկածի սերմն արդեն ցանվել էր, արագորեն ծլում էր։ Ռոզա, ես միշտ սիրել եմ քո աշխատանքը, ասաց Ագնեսը, նրա ձայնի մեջ անկեղծ տխրություն կար, բայց ես չեմ կարող անտեսել բռնի վարքի մասին լուրջ պնդումները, ես ստիպված կլինեմ քեզ վարչական արձակուրդ տալ, մինչ մենք կուսումնասիրենք այդ մեղադրանքները։ Հենց դա էր Մարկոն հաշվարկել, նա գիտեր, որ ոչինչ ապացուցելու կարիք չկա, պարզապես բավականաչափ կասկած ստեղծելու համար, որ զգույշ գործատուները նախընտրեն խուսափել պոտենցիալ ռիսկերից, Ռոզան ցնցված վիճակում դուրս եկավ գրասենյակից, հասկանալով, որ բախվում է մի տեսակի պատերազմի, որին ինքը բացարձակապես պատրաստ չէր։ Հաջորդ զանգը եկավ հաջորդ օրը, լվացքատան տերը, որտեղ Ռոզան շաբաթական 3 անգամ աշխատում էր որպես արդուկող, անմիջապես անցավ բուն հարցին։ Ռոզա, ես շատ անհանգստացնող տեղեկություններ եմ ստացել քո դստեր մասին, ես այլս չեմ կարող քեզ այստեղ պահել։ Նույն պատմությունը, նույն խեղաթյուրված մանրամասները, նույն հաշվարկված կործանումը, Մարկոն մեթոդական էր, կապվելով Ռոզայի յուրաքանչյուր գործատուի հետ վախի ու անվստահության սերմեր ցանելով, դա դաժան, բայց արդյունավետ ռազմավարություն էր։ Նա գիտեր, որ մարդկանց մեծամասնությունը նախընտրում է խուսափել բարդություններից, քան ուսումնասիրել ճշմարտությունը։ Մեկ շաբաթվա ընթացքում Ռոզան կորցրել էր իր 3 աշխատանքներից 2-ը, հաշիվները սկսեցին կուտակվել խոհանոցի սեղանին որպես ներխուժող բանակի զինվորներ, այն գումարը, որը նա դանդաղորեն հավաքել էր ամիսների ընթացքում, գոլորշիացավ մի քանի օրվա ընթացքում, օգտագործվելով ավելի ու ավելի անհամբեր պարտատերերի դեմ ժամանակ շահելու համար։ Կիարան դիտում էր իր մորը, թե ինչպես էր նա թուլանում ֆինանսական էմոցիոնալ ճնշման տակ, Ռոզան միշտ ուժեղ կին էր, կյանքի դժվարությունների դիմաց կայուն, բայց այս համակարգված կործանարար արշավը քայքայում էր նրա վստահությունը այնպես, որ Կիարան երբեք չէր տեսել։ Մամ, ասաց Կիարան մի առավոտ, գտնելով Ռոզային նստած խոհանոցի սեղանի մոտ, շրջապատված ժամկետանց հաշիվներով, մենք պետք է ինչ-որ բան անենք դրա մասին։ Ինչ կարող ենք անել, պատասխանեց Ռոզան, նրա ձայնը զրկված էր այն էներգիայից, որը սովորաբար բնորոշ էր նրան, նա ստեր է տարածում մեր մասին, մարդիկ հավատում են, որովհետև նա հարգալից է թվում, որովհետև նա սոցիալական դիրք ունի, կհավատա մաքրուհուն նրա դեռահաս դստերը ընդդեմ կայացած հրահանգ չի։ Հենց այդ հուսահատությունն էր Մարկոն հաշվարկել առաջացնել, նա գիտեր, որ խոցելի վիճակում գտնվող մարդկանց մեծամասնությունը պարզապես կընդունի պարտությունը, երբ բախվի հակառակորդների հետ, ովքեր ավելի շատ ռեսուրսներ սոցիալական ազդեցություն ունեն։ Բայց նա հիմնովին թերագնահատել էր 2 կանանց բնավորությունը, ում թիրախավորել էր։ Համակարգված հետապնդումը, որը Մարկոն սկսել էր, ոչ միայն դաժան էր, այլ չափազանց լավ պլանավորված, նա զգալի ժամանակ էր հատկացրել Ռոզայի աշխատանքային օրինաչափությունները ուսումնասիրելուն, նրա գործատուներին բացահայտելուն յուրաքանչյուր համատեքստի համար հատուկ ռազմավարություններ մշակելուն, դա մեկի վարքն էր, ով զգալի փորձ ուներ անձնական կործանման արշավներում։ Կիարան այդ գիշեր անքուն անցկացրեց, մտածելով այն ամենի մասին, ինչ Պետրոսը նրան սովորեցրել էր տարիների ընթացքում, դասերը միայն մարտական տեխնիկայի մասին չէին եղել, դրանք ռազմավարության, բարդ խնդիրները վերլուծելու ոչ ակնհայտ լուծումներ գտնելու մասին էին։ Եթե ինչ-որ մեկը հարձակվում է քեզ վրա այնտեղ, որտեղ դու ուժեղ ես, միշտ ասում էր Պետրոսը, տեղափոխիր մարտը այնտեղ, որտեղ նրանք թույլ են, եթե նրանք ընտրում են մարտի դաշտը, ստիպիր նրանց պայքարել քո պայմաններով։ Հաջորդ առավոտ Կիարան պլան ներկայացրեց իր մորը, մենք կփաստագրենք այն ամենը, ինչ նա անում է, մենք ապացույցներ կհավաքենք, որ սա համակարգված վրեժխնդրության արշավ է, եւ այնուհետ մենք հրապարակայնորեն կբացահայտենք նրան այնպես, ինչպես նա փորձում է մեզ ոչնչացնել։ Ռոզան դստեր վրա նայեց հիացմունքի մտահոգության խառնուրդով, Կիարա, նա ավելի շատ ռեսուրսներ ունի, քան մենք, ավելի շատ կապեր, ինչպես կարող ենք մրցակցել դրա հետ։ Որովհետև նա հիմնարար սխալ է գործել, պատասխանեց Կիարան, նրա աչքերը փայլում էին վճռականությամբ, որը հիշեցնում էր Պետրոսին իր լավագույն պահերին, նա ենթադրել է, որ մենք պասիվ զոհեր ենք, որ մենք լուռ կընդունենք կործանումը։ Բայց պապիկն ինձ սովորեցրել է, որ իսկական ուժը երբեմն նշանակում է փոխել խաղի կանոնները։ Պլանը, որը Կիարան մշակում էր, համարձակ էր պահանջում էր համբերություն, բայց նա օգտագործում էր Մարկոյի սեփական մարտավարությունը նրա դեմ, եթե նա ցանկանում էր օգտագործել սոցիալական ցանցերը ազդեցությունը հեղինակությունները կործանելու համար,
Նա նրան ցույց կտար, թե ինչպես կարող էին այդ գործիքները օգտագործվել մարդկանց կողմից, ովքեր իրական ճշմարտություն ունեին իրենց կողքին։ Առաջին քայլը Լուկայի հետ կապ հաստատելն էր, երիտասարդ աշակերտի, ով մոտեցել էր նրանց դոջոյում տեղի ունեցած միջադեպից հետո, երբ Կիարան զանգահարեց նրան, բացատրելով, որ իրենց օգնությունը պետք է հետապնդման արշավը փաստագրելու համար, նա չտատանվեց օգնություն առաջարկել։ Ես տեսա, թե ինչ տեղի ունեցավ այդ գիշեր, ասաց Լուկան Կիարայի դպրոցի մոտ գտնվող սրճարանում գաղտնի հանդիպման ժամանակ, եւ ես լսել եմ, թե ինչպես է Մարկոն խոսում ձեր մասին դոջոյում, նա մոլուցք ունի, խոսում եք դաս տալու հետանքներ ցույց տալու մասին, հասկանալի է, որ սա անձնական վրեժխնդրություն է, ոչ թե անվտանգության հետ կապված օրինական մտահոգություն։ Լուկան բացահայտեց, որ մի քանի աշակերտներ անհարմար էին զգում Մարկոյի վարքից այդ գիշերվանից ի վեր, այն ձեթ, թե ինչպես նա փորձել էր նվաստացնել Ռոզային, որին հաջորդել էր նվաստացուցիչ պարտությունը, բացահայտել էր նրա բնավորության այնպիսի կողմեր, որոնք շատ աշակերտների անհանգստացրել էին, ոմանք արդեն մտածում էին մեկ այլ դոջո փնտրելու մասին։ Նա կորցրել է իր ունեցած բարոյական հեղինակության մեծ մասը, բացատրեց Լուկան, ավելի տարիքով աշակերտները ծածնում են, թե ոչինչ չի փոխվել, բայց բոլորը գիտեն, որ այդ գիշեր մի հիմնարար բան է կոտրվել, եւ հիմա, տեսնելով, թե ինչպես է նա ձեզ հետապնդում, մեզանից ոմանք հարցականի տակ են դնում, թե ինչպիսի մարդու էինք մենք իրականում հետում։ Հենց այդ տեղեկատվությունն էր պետք Կիարային, Մարկոն չէր գործում ուժի դիրքից, նա գործում էր թուլությունից, հուսահատությունից, փորձելով վերականգնել իշխանություն, որն անդառնալիորեն վտանգված էր, սա նրանց տալիս էր ռազմավարական առավելություններ, որոնք նրանք կարող էին շահագործել։ Երկրորդ քայլն ավելի ռիսկային էր, ակտիվորեն փաստագրել հետապնդման արշավը, Ռոզան սկսեց ձայնագրել պոտենցիալ գործատուների բոլոր հեռախոսազանգերը, ստեղծելով իր հեղինակության դեմ հարձակումների համակարգված համակարգման ապացույցների արխիվ։ Կիարան օգտագործեց իր տեխնոլոգիական հմտությունները, հետելու Մարկոյի առցանց գործունեությանը, հայտնաբերելով նրա շարժումների օրինաչափություններ, որոնք բացահայտում էին նրա վրեժխնդրության հաշվարկված բնույթը։ Ամենաբացահայտողը այն էր, երբ նրանք կարողացան փաստագրել Մարկոյի ֆիզիկական այցելությունները Ռոզայի աշխատավայրեր, Լուկան, Կիարայի մանրակրկիտ ցուցումներին հետելով, սկսեց գաղտնի հետել Մարկոյին քաղաքում իր որոշ զբոսանքների ժամանակ։ Նրա կողմից արված կադրերը հստակ ցույց էին տալիս հրահանգչին, որը երկար ժամանակ կանգնած էր Ռոզայի աշխատած հաստատությունների դիմաց, երբեմն հեռախոսազանգեր կատարելով, շենքերը դիտելիս։ Նա իրեն հետապնդողի պես է պահում, մրմնջաց Ռոզան, տեսնելով լուսանկարները, սա նորմալ չէ, սա մոլուցք է։ Հենց այդպես պատասխանեց Կիարան, եւ երբ մենք դա ցույց տանք ճիշտ մարդկանց, պարզ կդառնա, թե ով է ճշմարտությունն ասում, ով է ստում։ Այն, ինչ նրանք չգիտեին, այն էր, որ Մարկոն հասկացել էր, որ իրեն դիտում են, նրա աճող պարանոյան նրան տանում էր ավելի անկանոն վարքի, բայց նա նրան ավելի վտանգավոր էր դարձնում, նա սկսել էր հասկանալ, որ թերագնահատել էր իր հակառակորդներին, դա նրան այնքան էր հուսահատեցնում, որ նա սկսում էր դիտարկել սրացումներ, որոնք կարող էին իսկապես սպառնալից դառնալ։ Ապացույցներ հավաքելուց 2 շաբաթ անց Կիարան ուներ մանրամասն արխիվ, որը ներկայացնում էր Մարկոյի վրեժխնդրության արշավի անվիճելի պատկերը, լուսանկարներ, ձայնային ձայնագրություններ, ժամանակացույցի գտնվելու վայրի գրառումներ։ Ամեն ինչ մանրակրկիտ փաստագրված այն ճշգրտությամբ, որը Պետրոսը սովորեցրել էր նրան կիրառել ցանկացած կարևոր նախագծում։ Վերջնական ռազմավարությունը ոգեշնչվել էր Պետրոսի պատահական դիտարկումից, իր կիրակնօրյա այցելություններից մեկի ժամանակ, նա նշել էր, թե ինչպես երիտասարդ սերունդներն ունեն հաղորդակցության գործիքներ, որոնք կարող էին ճշմարտությունն ավելի հզոր դարձնել, քան ավանդական ազդեցությունը, եթե դրանք օգտագործվեին իմաստությամբ պատասխանատվությամբ։ Թաղամասի սոցիալական ցանցը բացատրեց Կիարան Ռոզային մի շաբաթ օրվա կեսօրին, դա այնտեղ է, որտեղ շրջանի բոլոր արտրականները, բնակիչները, մասնագետները շփվում են, եթե մենք մեր պատմությունը այնտեղ տեղադրենք բոլոր ապացույցներով, Մարկոյի համար անհնար կլինի վերահսկել պատմությունը։ Ռոզան տատանվեց, իր անձնական խնդիրները հրապարակայնորեն բացահայտելու գաղափարը հակասում էր նրա գաղտնիության զգուշության բոլոր բնազդներին, բայց հաշիվները շարունակում էին գալ, գումարը սպառվում էր։ Մշտական հետապնդման հոգեբանական ճնշումը սկսում էր ազդել նրա ֆիզիկական առողջության վրա։ Իսկ եթե մարդիկ չհավատան մեզ, հարցրեց Ռոզան, իսկ եթե նա կարողանա այնպես անել, որ մենք ստում ենք։ Այդ դեպքում մենք կցուցադրենք ապացույցները մեկ առ մեկ, վստահ հանգստությամբ պատասխանեց Կիարան, մամ, ճշմարտությունը մեր դաշնակիցն է այստեղ, նա հույս է դնում մեր հակվածության վրա, լուր ընդունել անարդարությունները, բայց եթե մենք ամեն ինչ հրապարակենք, նրա ստերը չեն կարողանա դիմակայել քննությանը։
Կիրակի երեկոյան Կիարան խնամքով ստեղծեց իր գրառումը, Մարկոյի դեմ էմոցիոնալ հարձակման փոխարեն նա գրեց իրադարձությունների փաստական հանգիստ պատմություն, սկսելով դոջոյում տեղի ունեցած միջադեպից մեթոդաբար փաստագրելով դրան հաջորդած վրեժխնդրության արշավը։ Տոնը հարգալից էր, բայց պինդ, ներկայացնելով ապացույցներ առանց սենսացիոնիզմի։ Իմ անունը Կիարա է, սկսվում էր գրառումը, իմ մայրը Ռոզան քրտնաջան աշխատում է մեր ընտանիքը պահելու համար, 2 շաբաթ առաջ նա անարդարացիորեն նվաստացվեց իր աշխատավայրում իշխանություն ունեցող մեկի կողմից, երբ ես փորձեցի պաշտպանել նրան։ Իրավիճակը սրվեց, այդ ժամանակից ի վեր մեզ համակարգված հետապնդում են մորս հեղինակությունը ապրուստը ոչնչացնելու համակարգված արշավի միջոցով։ Գրառումը շարունակվում էր կոնկրետ մանրամասներով, ամսաթվերով, ժամերով լուսանկարչական ապացույցներով, Կիարան զգույշ էր եղել չանելու մեղադրանքներ, որոնք չէր կարող ապացուցել, բայց փաստերը խոսում էին իրենց համար, Մարկոյի լուսանկարները, կանգնած Ռոզայի աշխատավայրերի դիմաց, մանրամասն ժամանակացույցով աշխարհագրական դիրքով, նրա այցելություններին համընկնող հեռախոսազանգերի գրառումները, աշխատանքից ազատումների ժամանակային օրինաչափությունը։ Ամեն ինչ կառուցում էր անվիճելի գործ։ Ես սա չեմ հրապարակում վրեժխնդրության համար, եզրակացրեց Կիարան, ես սա հրապարակում եմ, որովհետև կարծում եմ, որ մեր համայնքը արժանի է իմանալու, երբ իշխանություն ունեցող մեկը օգտագործում է այդ դիրքը խոցելի մարդկանց հետապնդելու համար։ Ես ունեմ լրացուցիչ ապացույցներ, որոնք կարող եմ կիսվել անհրաժեշտության դեպքում, մենք չենք փնտրում կոնֆլիկտ, մենք պարզապես փնտրում ենք խաղաղ ապրելու աշխատելու հնարավորություն։ Կիարան ուղիղ նշում էր Մարկոյին, ստիպելով նրան ծանուցվել գրառման մասին, դա հաշվարկված հոգեբանական քայլ էր։ Նա հրապարակայնորեն կբախվեր իր վարքի ապացույցներին, պետք է ընտրեր, ընդունել մեղքը, հերքել ստերով, որոնք հեշտությամբ կարող էին հերքվել, կամ լուռ մնալ մեղավոր ելալ։ Համայնքի արձագանքն անմիջական էր զարմանալի իր ինտենսիվությամբ, 2 ժամվա ընթացքում գրառումը ստացել էր տասնյակ աջակցող մեկնաբանություններ, մի քանի մարդիկ կիսվել էին Մարկոյի հետ նմանատիպ փորձառություններով, բացահայտելով բռնի վարքի օրինաչափություն, որը շատ ավելի հեռու էր տարածվում Ռոզայի Կիարայի հետ տեղի ունեցած միջադեպից։ Շրջանի մի ուսուցիչ մեկնաբանեց. Այս մարդը փորձեց ահաբեկել իմ դստերը, երբ նա հրաժարվեց գրանցվել իր թանկարժեք մասնավոր դասերին, հիմա հասկանում եմ, որ դա մեկուսացված դեպք չէր։ Տեղացի արտրականներից մեկը հավելեց. Նա եկավ իմ հաստատություն, թաքնված սպառնալիքներ անելով թաղամասի վտանգավոր մարդկանց մասին, հիմա տեսնում եմ, որ նա նկատի ուներ Ռոզային, ով ամենաաշխատասեր ազնիվ մարդկանցից մեկն է, ում ես ճանաչում եմ։ Բայց ամենակարևոր արձագանքը եկավ հենց Մարկոյից, ինչպես Կիարան կանխատեսել էր, նա չկարողացավ դիմակայել հրապարակայնորեն պատասխանելուն, նրա պատասխանը հենց այն սխալն էր, որը նա հույս ուներ, որ նա կգործի։ Սա ամբողջական զրպարտություն է, գրեց նա, այս ընտանիքը բռնի անկայուն վարքի պատմություն ունի, դուստրն ինձ հարձակվել է առանց սադրանքի իմ սեփական դոջոյում, իմ շարժումների կամ գործողությունների ցանկացած հետաքննություն անհեթեթ է, ես երբեք չեմ եղել նշված վայրերից որևէ մեկում։ Դա բացարձակ հերքում էր հեշտությամբ հերքելի, Կիարան հենց այդ արձագանքն էր սպասել։ Մարկոն այնքան էր սովորել անհետանք գործելուն, որ չէր կարող դիմակայել խաղադրույքը կրկնապատկելուն, նույնիսկ երբ բախվում էր հակառակ ապացույցների հետ։ Կիարայի պատասխանը կործանարարորեն պարզ էր, նա տեղադրեց լուսանկարների առաջին շարքը, որոնք հստակ ցույց էին տալիս Մարկոյին Ռոզայի աշխատած գրասենյակի դիմաց, մանրամասն ժամանակացույցով աշխարհագրական դիրքով, առաջին ապացույցը տեղադրված է։ Ես ունեմ 14 լրացուցիչ լուսանկար 6 ձայնային ձայնագրություն, շարունակեմ։ Ազդեցությունը պայթուցիկ էր, ակնհայտ հեշտությամբ ապացուցվող սուտը ակնթարթորեն ոչնչացրեց Մարկոյի ունեցած ցանկացած հեղինակություն, մեկնաբանությունները բազմապատկվեցին, մարդիկ ցնցում վրդովմունք էին արտահայտում ոչ միայն սկզբնական հետապնդման, այլ լուսանկարչական ապացույցների առջ ստելու անամոթ փորձի համար։ Ագնես Մուրադյանը, ղեկավարը, ով Ռոզային արձակուրդ էր տվել, հրապարակայնորեն մեկնաբանեց. Ռոզա, այս ապացույցները տեսնելուց հետո ես կցանկանայի անմիջապես խոսել ձեզ հետ ձեր աշխատանքին վերադառնալու մասին, ակնհայտ է, որ մենք մոլորության մեջ էինք այս իրավիճակի բնույթի վերաբերյալ։ Լվացկատան տերը հետեց նմանատիպ մեկնաբանությամբ, առաջարկելով ոչ միայն Ռոզայի վերադարձը աշխատանքին, այլ պաշտոնական ներողություն այն վերաբերմունքի համար, որ նա ստացել էր, շրջանի այլ գործատուներ սկսեցին աշխատանք առաջարկել, տպավորված լինելով նրա կրած անարդարությունից, այն խելացի ու արժանապատիվ կերպից, որով նա պատասխանել էր։ Բայց ամենաբավարարող պահը եկավ, երբ Լուկան երկար մեկնաբանություն տեղադրեց, մանրամասնելով այն, ինչ ականատես էր եղել դոջոյում այդ ճակատագրական գիշեր, նրա նկարագրությունը այն համակարգված նվաստացման մասին, որը Մարկոն փորձել էր հասցնել Ռոզային,
որին հաջորդել էր Կիարայի մարտարվեստի հմտության հարգալից, բայց հստակ նկարագրությունը, կարևոր համատեքստ տրամադրեց, որն ամբողջությամբ փոխեց պատմությունը։ Կիարան չի հարձակվել Մարկոյի վրա առանց սադրանքի, գրեց Լուկան, նա պաշտպանել է իր մորը դաժան անհարկի հրապարակային նվաստացումից, եւ երբ Մարկոն մարտահրավեր նետեց նրան մենամարտի, նա փորձեց հրաժարվել, հենց նա էր պնդում, Կիարան պարզապես ցույց տվեց, որ նա լիովին թերագնահատել էր իրավիճակը։ Այս պահին սկզբնական գրառումը հարյուրավոր անգամներ էր տարածվել, Մարկոն փորձեց ջնջել իր սեփական մեկնաբանությունները, բայց բազմաթիվ մարդիկ արդեն արել էին էկրանի լուսանկարներ, նրա հեղինակությունը համայնքում ամբողջովին կործանված էր, ազդեցությունը սկսեց տարածվել թաղամասից դուրս։ Դոջոյի նախկին աշակերտները սկսեցին կիսվել Մարկոյի խնդրահարույց վարքի հետ իրենց սեփական փորձառություններով, ահաբեկման, թանկարժեք մասնավոր դասերի վճարման հիման վրա նախապատվության տալու իր իշխանության դիրքը չարաշահելու օրինաչափություն հայտնվեց, նվաստացնելու այն աշակերտներին, ովքեր կասկածի տակ էին դնում նրա մեթոդները։ Ես դադարեցի հաճախել Դոջո, որովհետև նա անընդհատ ինձ անհամապատասխան էր զգում, մեկնաբանեց նախկին աշակերտներից մեկը, հիմա հասկանում եմ, որ դա իմ տեխնիկայի մասին չէր, այլ իշխանության վերահսկողության մասին։ Վիկտորը, շրջանի մեկ այլ Դոջոյի հրահանգիչը, կործանարար մասնագիտական հեռանկար առաջարկեց։ Այստեղ նկարագրված վարքը ներկայացնում է այն ամենը, ինչ հակասում է մարտարվեստի փիլիսոփայությանը, իսկական վարպետները պաշտպանում բարձրացնում են իրենց աշակերտներին համայնքներին, նրանք չեն հետապնդում կամ ահաբեկում։ 48 ժամվա ընթացքում Մարկոն հարգված իշխանության դիրքից դարձել էր լիովին սոցիալական մարգինալ, նրա դոջոն սկսեց զանգվածաբար աշակերտներ կորցնել, ոչ միայն հանրային բացահայտման պատճառով, այլ այն պատճառով, որ նրա բնավորության մասին ճշմարտությունը վերջապես բացահայտվել էր այնպես, որ այն չէր կարող հերկվել կամ խեղաթյուրվել։ Վերջնական հարվածը եկավ, երբ Մարտարվեստի տեղական ֆեդերացիան հայտարարեց, որ պաշտոնական հետաքննություն է սկսում Մարկոյի վարքի վերաբերյալ, փաստագրական ապացույցները, որոնք Կիարան հավաքել էր, օգտագործվում էին ոչ միայն իր ընտանիքի հեղինակությունը վերականգնելու, այլ նմանատիպ գիշատիչ վարքի պոտենցիալ այլ թիրախներ պաշտպանելու համար։ Ռոզան դիտում էր իրադարձությունների զարգացումը թեթացման, երախտագիտության անհավատության խառնուրդով, մեկ շաբաթվա ընթացքում նա հուսահատ զոհից դարձել էր համայնքի հերոսուհի, կորցրած աշխատանքները նրան առաջարկվեցին ավելի լավ պայմաններով, նոր գործատուներ հայտնվեցին, առաջարկելով հնարավորություններ, որոնք նա երբեք մատչելի չէր համարել։ Ինչպես գիտեիր, որ դա կաշխատի, հարցրեց Ռոզան Կիարային մի գիշեր, երբ նրանք կազմակերպում էին աշխատանքային առաջարկները, որոնք ստացվել էին օրվա ընթացքում։ Պապիկն ինձ սովորեցրել է, որ ճշմարտությունը ջրի նման է, պատասխանեց Կիարան, այն կարող է ժամանակավորապես արգելափակվել, բայց ի վերջո միշտ գտնում է իր ճանապարհը, Մարկոն հույս էր դնում մեր ամոթի վախի վրա, իր ստերը ապահով պահելու համար։ Երբ մենք հեռացրինք այդ խոչընդոտները, թույլ տվեցինք ճշմարտությանը ազատորեն հոսել, այն բնականաբար գտավ իր մակարդակը։ Դա ամբողջական ճնշող հաղթանակ էր, ձեռք բերված ոչ թե բռնության կամ վրեժխնդրության միջոցով, այլ արդարության թափանցիկության խելացի կիրառման միջոցով։ Կիարան ցույց էր տվել, որ Պետրոսի դասերը ռազմավարության համբերության մասին նույնքան արժեքավոր էին, որքան նրա ֆիզիկական մարտական տեխնիկաները։ Բայց նրա հաղթանակի իսկական չափը Մարկոյի հեղինակության կործանման մեջ չէր, այլ իր մոր արժանապատվության վերականգնման իր համայնքին ցույց տալու մեջ, որ իշխանության չարաշահումը պետք չէր լուռ հանդուրժել։ Հրապարակային բացահայտումից մեկ շաբաթ անց Ռոզան Կիարան պաշտոնական այց ստացան, որը կնշանավորեր իրենց կյանքի ամենաանհանգիստ գլխի վերջնական ավարտը։ Օլիվիա Կարապետյանը, համայնքային սոցիալական ցանցի համակարգողը, որը մեծացրել էր նրանց պատմությունը, ժամանեց քրեական ոստիկանության քննիչ Ալան Հակոբյանի ուղեկցությամբ, ով մասնագիտացած էր հետապնդման ոտնձգությունների դեպքերում։ Մենք կցանկանայինք պաշտոնականացնել որոշ պաշտպանական միջոցներ, հիմնվելով ձեր ներկայացրած ապացույցների վրա, բացատրեց քննիչ Ալանը ընտանիքի հյուրասենյակում կայացած հանդիպման ժամանակ։ Ձեր հավաքած փաստագրական նյութը բացառիկ մանրամասն է, ներկայացնում է համակարգված հետապնդման դասական դեպք։ Կիարան Պետրոսից սովորել էր, որ մանրակրկիտ փաստաթղթավորումը կարող է ցանկացած կոնֆլիկտում, բայց նույնիսկ նա չէր կանխատեսել, թե որքան արժեքավոր կդառնար այդ դասը։ Նրա հավաքած ապացույցները ոչ միայն հրապարակայնորեն բացահայտեցին Մարկոյին, այլ ամուր իրավական հիմք տրամադրեցին պաշտոնական պաշտպանական միջոցների համար։ Բացի իրավական միջոցներից, շարունակեց Օլիվիան, համայնքը կազմակերպել է ավելի լայն արձագանք, այն վարքը, որը դուք բացահայտեցիք, բացահայտեց մի օրինաչափություն, որը շատ ավելի հեռու էր տարածվում ձեր կոնկրետ դեպքից։ Կիարայի վիրուսային գրառումներից հետո հաջորդող օրերին ավելի քան 20 մարդ դիմել էր իշխանություններին, Մարկոյի մասին նմանատիպ պատմություններով, նախկին աշակերտներ, ուսանողների ծնողներ,
Տեղացի արտրականներ նույնիսկ այլ բիզնեսների աշխատակիցներ հայտնել էին ահաբեկման, էմոցիոնալ շանտաժի իշխանության չարաշահման դեպքեր, որոնք թվագրվում էին մի քանի տարի առաջ։ Այն, ինչ սկսվեց որպես մեր արժանապատվության պաշտպանություն, վերածվեց համայնքային մաքրման, մտածեց Ռոզան, քանի ուրիշ մարդիկ էին լուր տառապում։ Պաշտոնական հետաքննությունը բացահայտել էր, որ Մարկոն գործում էր ահաբեկման համակարգված ցանցի միջոցով, որը շատ ավելի հեռու էր անհատական դեպքերից, նա օգտագործում էր իր հեղինակությունը որպես մարտարվեստի հրահանգիչ ահաբեկելու այն մարդկանց, ում համարում էր սոցիալապես խոցելի, հատկապես սպասարկման ոլորտի աշխատողներին, երիտասարդ ուսանողներին, ավելի ցածր տնտեսական կարողություններ ունեցող ընտանիքներին։ Մարտարվեստի տարածաշրջանային ֆեդերացիան ոչ միայն հեռացրեց Մարկոյին իր կազմից, այլ ներդրեց վարքի նոր արձանագրություններ, հիմնված անմիջապես Կիարայի բացահայտած դեպքի վրա, ձեր օրինակը ոգեշնչել է կառուցվածքային փոփոխություններ, որոնք կպաշտպանեն ապագա զոհերին, բացատրեց Վիկտորը, հարգված հրահանգիչը, ով հրապարակայնորեն մեկնաբանել էր իրավիճակը։ Պետրոսը այցելեց հաջորդ կեսօրին, իր հետ բերելով հատուկ նվեր, կաշվե կազմով տետր, որտեղ նա իր ձեռագրով գրել էր բոլոր այն դասերի մասին մտորումներ, որոնք տարիների ընթացքում կիսվել էր Կիարայի հետ, այն թոռնուհու համար, ով գերազանցեց իր ուսուցչի սպասումները, ասաց նա, հանձնելով հատորը հանդիսավոր արարողությամբ։ Պապիկ, ասաց Կիարան, թերթելով Պետրոսի մանրակրկիտ ձեռագրով լի էջերը, ես խախտեցի իմ խոստումը, երբեք բռնություն չօգտագործելու մասին, արդյոք հիասթափեցրի ձեզ։ Պետրոսը ժպտաց, նույն իմաստուն արտահայտությամբ, որը նա միշտ ընդունում էր, երբ Կիարան կարևոր փիլիսոփայական հարցեր էր տալիս, դու բռնություն օգտագործեցիր որպես վերջին միջոց, պաշտպանելու մարդկային արժանապատվությունը, դա խոստումը խախտել չէ։ Դա նրա իսկական իմաստը հասկանալն է, բայց այն, ինչ ինձ ամենից շատ տպավորեց, այն էր, թե ինչպես դու ժամանակավոր ֆիզիկական հաղթանակը վերածեցիր մշտական բարոյական հաղթանակի։ Պետրոսի դիտարկումը կատարյալ կերպով արտացոլում էր իրավիճակի զարգացումը, դոջոյում ֆիզիկական առճակատումը ընդամենը շատ ավելի բարդ դրամայի առաջին արարն էր, իսկական հաղթանակը ձեռք էր բերվել համբերության, ռազմավարության ժամանակակից գործիքների խելացի օգտագործման միջոցով, համակարգված անարդարությունները բացահայտելու շտկելու համար։ Բացի այդ, շարունակեց Պետրոսը, դու ցույց տվեցիր, որ իրական ուժը հակառակորդներին գերիշխելու մեջ չէ, այլ համայնքներին բարձրացնելու մեջ, Մարկոն օգտագործում էր իր հմտությունները ուրիշներին նվազեցնելու համար, դու օգտագործեցիր քոնը, պաշտպանելու ու ուժեղացնելու համար։ Ռոզայի կյանքի փոփոխությունը դրամատիկ էր կայուն, Ագնեսը ոչ միայն վերականգնեց նրան աշխատանքի գրասենյակում, այլ առաջարկեց օգնական ղեկավարի պաշտոն, մի դիրք, որը ճանաչում էր նրա իրավասությունը, նրա ցուցաբերած ազնվությունը ճգնաժամի ընթացքում։ Լվացկատան սեփականատերը նմանատիպ առաջարկ արեց, առաջարկելով փոքրամասնության բաժնետիրություն բիզնեսում, որպես կրած անարդարության փոխհատուցում։ Տարիներ շարունակ առաջին անգամ Ռոզան խոստովանեց Կիարային, զգում եմ, որ վերահսկում եմ իմ մասնագիտական կյանքը, ոչ թե պարզապես ամենօրյա գոյատումը։ Ամենակարևոր փոփոխությունը, սակայն, Ռոզայի ինքնագնահատականի վստահության մեջ էր, հրապարակայնորեն արդարացված լինելու, իր արժանապատվությունը վերականգնելու ամբողջ համայնքի կողմից ճանաչվելու փորձը բուժել էր հոգեբանական վերքեր, որոնք նա նույնիսկ չէր էլ նկատել, որ կրում էր։ Կիարան նույնպես անսպասելի ճանաչում ստացավ, Երանի պետական համալսարանը, տպավորված նրա առաջնորդության, ռազմավարական մտածողության բարոյական քաջության ցուցադրությամբ, առաջարկեց ամբողջական կրթաթոշակ ցանկացած ընտրած դասընթացի համար, երիտասարդները, ովքեր նման բնավորություն խելք են ցուցաբերում ճնշման ներքո, հենց այն են, ինչ մեր հասարակությունը պետք է զարգացնի, բացատրեց ընդունելության համակարգողը անձնական այցի ժամանակ։ Ազդեցությունը տարածվեց իր ընտանիքի սահմաններից դուրս, Լուկան, ոգեշնչված Կիարայի օրինակից, լքեց Մարկոյի դոջոն, ստեղծեց մարտարվեստի ուսումնական խումբ, հիմնված Պետրոսի սովորեցրած սկզբունքների վրա, կարգապահություն, հարգանք, խոցելիների պաշտպանություն, ուժի պատասխանատու օգտագործում։ Ես ուզում եմ սովորել այնպիսի կարատե, որը դուք եք պրակտիկա անում, ասել էր նա, ոչ թե այն տեսակը, որը ահաբեկում նվազեցնում է, այլ այն տեսակը, որը պաշտպանում բարձրացնում է։ Խումբն արագորեն աճեց, գրավելով ոչ միայն Մարկոյի դոջոյի դժգոհ նախկին աշակերտներին, այլ համայնքի երիտասարդներին, ովքեր ցանկանում էին մարտարվեստ սովորել ամուր էթիկական համատեքստում, Պետրոսը, Կիարայի խնդրանքով, համաձայնեց շաբաթական այցելել, իր փիլիսոփայությունը տեխնիկան նոր ուսանողների հետ կիսելու համար։ Զարմանալի է, նկատեց Ռոզան, դիտելով, թե ինչպես է Կիարան հիմնական շարժումներ սովորեցնում երեխաների խմբին իրենց վարձած փոքրիկ տարածքում, թե ինչպես սարսափելի իրավիճակը վերածվեց այդքան դրական հնարավորությունների այդքան շատ մարդկանց համար։
Ամենազարմանալի փոփոխությունը տեղի ունեցավ Մարկոյի նախկին ավագ աշակերտներից մի քանիսի հետ՝ Տեոն Արոնը, երկուս գոտիներ, ովքեր հավատարիմ էին մնացել սկզբնական ճգնաժամի ընթացքում, մի քանի շաբաթ անց դիմեցին Կիարային՝ պաշտոնական ներողություն խնդրելու համար։ Մենք գիտեինք, որ ինչ-որ բան այն չէ, խոստովանեց Տեոն դժվար խոսակցության ժամանակ, բայց ավելի հեշտ էր ծածնել, թե չենք տեսնում, քան առերեսվել իշխանություն ունեցող մեկի հետ։ Ձեր օրինակը ցույց տվեց մեզ, որ լուռ մեղսակցությունը անարդարության մեջ մասնակցության ձե։ Արոնն ավելացրեց. Մենք ուզում ենք սովորել, թե ինչպես պրակտիկա անել մարտարվեստ այնպես, որ հարգի իրական սկզբունքները, ոչ թե այնպես, որ դրանք կոռումպացնի անձնական էգոին բավարարելու համար։ Մարկոյի նախկին աշակերտներին նոր խմբում ընդգրկելը համայնքային բուժման եզակի հնարավորություն ստեղծեց, բաժանումները հավերժացնելու փոխարեն, Կիարան տարածք էր ստեղծել, որտեղ մարդիկ, ովքեր եղել էին կոնֆլիկտի հակառակ կողմերում, կարող էին միասին աշխատել, ավելի լավ բան կառուցելու համար։ Մարկոն իր հերթին անհետացել էր շրջանից, նրա դոճոն փակվեց հանրային բացահայտումից մեկ ամսվա ընթացքում, լուրեր կային, որ նա տեղափոխվել էր մարզերում գտնվող մի քաղաք, որտեղ նրա հեղինակությունը նրան չէր նախորդել։ Տեղական մարտարվեստի համայնքը ներդրեց նոր արձանագրություններ, անցյալի ստուգումների վարքագծային հղումների համար, ապագայում նմանատիպ իրավիճակները կանխելու համար։ Երբեմն մտորում էր Պետրոսը նոր խմբի հետ շաբաթական նիստերից մեկի ժամանակ, ամենամեծ հաղթանակը հակառակորդին հաղթելու մեջ չէ, այլ կործանարար կոնֆլիկտը կոլեկտիվ աճի հնարավորության վերածելու մեջ։ Դիտարկումը կատարյալ կերպով ամփոփում էր այն, ինչ տեղի էր ունեցել, այն, ինչ սկսվել էր որպես անձնական նվաստացում, վերածվել էր համայնքային մաքրման, որն ամրապնդել էր սոցիալական կապերը, բացահայտել շտկել վարքի վնասակար օրինաչափությունները, ստեղծել նոր տարածքներ դրական զարգացման համար։ Կիարան հատկապես հպարտ էր նրանով, թե ինչպես էր իրավիճակը լուծվել, առանց նույնիսկ Մարկոյին անհարկի վնաս հասցնելու, մենք չփորձեցինք նրան ոչնչացնել որպես անձ, բացատրեց նա տեղական թերթին տված հարցազրույցում։ Մենք պարզապես անհնար դարձրինք նրա համար շարունակել վնասել ուրիշներին իշխանության չարաշահման միջոցով, վարքի փոփոխությունը, եթե լինի, պետք է գա հենց իրենից։ Դա հասուն փիլիսոփայորեն հետողական մոտեցում էր, որը տպավորել էր մանկավարժներին համայնքի ղեկավարներին, դեպքը դարձել էր օրինակ այն մասին, թե ինչպես կարող էին անձնական կոնֆլիկտները վերածվել սոցիալական բարելավման հնարավորությունների, քաջության, խելքի ամուր էթիկական սկզբունքներին հավատարմության միջոցով։ Հաղթանակի իսկական չափը, սակայն, ստեղծված կայուն փոփոխությունների մեջ էր։ Ռոզան այժմ ուներ ֆինանսական մասնագիտական կայունություն, Կիարան ուներ ապահովված կրթական ապագա, հայտնաբերել էր համայնքի առաջնորդության կոչում, որը խոստանում էր կայուն ազդեցություն իր համայնքում դրանից դուրս։ Պապիկը միշտ ասում էր, որ լավագույն հաղթանակը այն է, որը բոլորին ավելի լավ է թողնում, քան նախկինում էր, մեկնաբանեց Կիարան մի կեսօրին, կազմակերպելով նյութերը հաջորդ մարզման նիստի համար։ Կարծում եմ, մենք հասանք դրան։ 6 ամիս անց, մի արոտ կիրակի կեսօրին, Կիարան բնակարանային համալիրի փոքրիկ այգում էր, խնամում էր լոլիկները, որոնք նա տնկել էր որպես թերապտիկ նախագիծ, առաջարկված Պետրոսի կողմից, բույսերը բուռն ծաղկում էին, կատարյալ խորհրդանիշներ այն աճի, որը ծնվել էր մի տարածքից, որը ժամանակին անպտուղ էր թվում։ Ռոզան դիտում էր իր դստերը մոտակա նստարանից, թերթելով Ագնեսի գրասենյակում իր նոր աշխատանքի, որպես վարչական համակարգողի հաշվետվությունները, առաջխաղացումը բերել էր ոչ միայն ֆինանսական կայունություն, այլ մասնագիտական ճանաչում, որը նա երբեք չէր պատկերացրել հնարավոր, ամենակարևորը, այն վերականգնել էր նրա վստահությունը, որ նա գնահատվում է ոչ միայն որպես աշխատող, այլ որպես ընդունակ հարգանքի արժանի անձ։ Դուք պատասխան ստացաք համալսարանից մենթորության ծրագրի վերաբերյալ, հարցրեց Ռոզան, անդրադառնալով մի առաջարկի, որը Կիարան ներկայացրել էր, ստեղծելու բուլինգի իշխանության չարաշահման կանխարգելման պաշտոնական ծրագիր շրջանի դպրոցներում։ Հաստատված է, պատասխանեց Կիարան, ժպտալով, երբ ստուգում էր հատկապես հեռանկարային լոլիկի աճը, հաջորդ կիսամյակում այն կիրականացնեն որպես փորձնական նախագիծ 5 դպրոցում, եթե լավ աշխատի, կտարածեն ամբողջ ցանցում։ Առաջարկը ծնվել էր Կիարայի մտորումներից, թե ինչպես կարող էին Պետրոսի սովորեցրած սկզբունքները կիրառվել, կանխելու այնպիսի իրավիճակներ, ինչպիսին նրանք բախվել էին, փոխանակ պարզապես արձագանքելու չարաշահումներին դրանց տեղի ունենալուց հետո, ինչու՞։ Ու չսովորեցնել երիտասարդներին ճանաչել, փաստագրել, արձագանքել խնդրահարույց օրինաչափություններին, նախքան դրանց կործանարար դառնալը։ Ծրագիրը համատեղում էր հոգեբանական ինքնապաշտպանության, ռազմավարական փաստաթղթավորման, սոցիալական ցանցերի պատասխանատու օգտագործման տարրերը, համայնքային հաշվետվողականություն ստեղծելու համար։ Այն բավականին նորարար էր ակադեմիական ուշադրություն գրավելու համար, բայց բավականին գործնական, իրական դպրոցական միջավայրում կիրառվելու համար։
Լուկան հայտնվեց այգում, կրելով նյութերի տուփ երեկոյան դասի համար, մարտարվեստի խումբն այնքան էր աճել, որ ստիպված էին ավելի մեծ տարածք վարձել, այժմ առաջարկում էին ոչ միայն ֆիզիկական մարզումներ, այլ սեմինարներ կոնֆլիկտների լուծման, էթիկական առաջնորդության համայնքային պատասխանատվության վերաբերյալ։ Պետրոսը եկել է, հարցրեց Լուկան, անդրադառնալով Կիարայի պապին, ով դարձել էր խմբի պաշտոնական մենթորը։ Նա ներսում է, պատրաստում է այսօրվա դասախոսության նյութերը, պատասխանեց Ռոզան, նա ոգորված է, նա խոսելու է ներքին պատերազմի արվեստի մասին, այն փիլիսոփայության, որը նա մշակել է կոնֆլիկտները հաղթելու մասին, առանց դառնալու այն, ինչի դեմ պայքարում ես։ Պետրոսի փիլիսոփայությունը խորապես արդիական էր ոչ միայն մարտարվեստի, այլ ցանկացած իրավիճակի համար, որտեղ մարդիկ պետք է պաշտպանվեին, առանց իրենց բարոյական ամբողջականությունը կորցնելու։ Նրա դասախոսությունները գրավում էին ոչ միայն կարատեի ուսանողներին, այլ մասնագետներին, մանկավարժներին, համայնքի ղեկավարներին, ովքեր հետաքրքրված էին կոնֆլիկտների լուծման էթիկական մոտեցումներով։ Խոսելով դասախոսությունների մասին, ասաց Կիարան, սրբելով ձեռքերը սրբիչով, ես հետաքրքիր հրավեր ստացա, Մարտարվեստի Հանրապետական Ֆեդերացիան ուզում է, որ ես ելույթ ունենամ ամենամյա կոնգրեսում սոցիալական պատասխանատվությունը մարտարվեստում թեմայով։ Ակնհայտ է, որ մեր դեպքը դարձել է ազգային հենակետ։ Դա ճիշտ էր, պատմությունը, թե ինչպես էր դեռահասը անձնական կոնֆլիկտը վերածել համայնքային բարեփոխումների հնարավորության, տարածվել էր իր քաղաքի սահմաններից շատ ավելի հեռու։ Համալսարանները ուսումնասիրում էին դեպքը սոցիոլոգիայի կոնֆլիկտների լուծման դասընթացներում, մարդու իրավունքների կազմակերպություններն այն օգտագործում էին որպես օրինակ, թե ինչպես կարող էին անհատները ստեղծել համակարգված փոփոխություն ռազմավարական լավ փաստագրված գործողությունների միջոցով։ Կընդունեք, հարցրեց Ռոզան։ Արդեն ընդունել եմ, պատասխանեց Կիարան, բայց մեկ պայմանով, որ պապիկը ինձ հետ գա որպես համադասախոս, ի վերջո նրա դասերն էին, որ ամեն ինչ հնարավոր դարձրին։ Վարկը կիսելու առատաձեռնությունը բնորոշ էր Կիարային ներկայացնում էր ամենակարևոր դասերից մեկը, որը նա սովորել էր ամբողջ փորձի ընթացքում, իսկական առաջնորդությունը անձնական ճանաչում կուտակելու մեջ չէր, այլ ուրիշներին բարձրացնելու կոլեկտիվ զարգացման հնարավորություններ ստեղծելու մեջ։ Պետրոսը հայտնվեց դռան մոտ, գրելով նոր տետր։ Այս անգամ մի հատոր, որը նա գրում էր մարտարվեստի փիլիսոփայության գործնական կիրառությունների մասին ժամանակակից համայնքային համատեքստերում։ Պատրաստ եք հայտնագործություններից մեկ կեսօրվա, հարցրեց նա օգտագործելով այն բառը, որը նա ստեղծել էր, նկարագրելու համար այն նիստերը, որտեղ տեսությունը պրակտիկան համատեղվում էին նոր պատկերացումներ ստեղծելու համար։ Միշտ, պատասխանեց Կիարան, գրկելով պապին, ինչ թեմա է այսօր։ Երբ հաղթանակը վերածվում է պատասխանատվության, ասաց Պետրոսը, դուք ցույց տվեցիք, որ կոնֆլիկտում հաղթելը ընդամենը սկիզբն է, իսկական մարտահրավերը այդ հաղթանակն օգտագործելն է, բոլոր ներգրավվածների համար կայուն օգուտներ ստեղծելու համար։ Դա մի թեմա էր, որը խորապես համահունչ էր Կիարային, Մարկոյի հետ կոնֆլիկտի լուծումից հետո անցած ամիսներին նա սովորել էր, որ հաջողությունը գալիս է ազդեցությունն ու ճանաչումն ուրիշներին օգուտ բերելու պարտավորության հետ, բավարար չէր հաղթելը։ Անհրաժեշտ էր ապահովել, որ հաղթանակը պայմաններ ստեղծի, որպեսզի ապագա հաղթանակները անհրաժեշտ չլինեն։ Երբ նրանք քայլում էին դեպի մարզման տարածքը, Ռոզան մտածում էր, թե ինչպես էր փոխվել իրենց կյանքը։ 6 ամիս առաջ նա անտեսանելի կին էր, ով պայքարում էր ամեն օր գոյատելու համար։ Այժմ նա ճանաչվում էր որպես արժանապատիվ դիմադրության դրական փոփոխությունների խորհրդանիշ, փնտրված այլ կանանց կողմից նմանատիպ իրավիճակներում, ովքեր խորհուրդներ էին փնտրում աշխատանքում անարդարություններին դիմակայելու վերաբերյալ։ Երբեմն դեռ չեմ հավատում, որ այս ամենը տեղի ունեցավ, խոստովանեց Ռոզան Կիարային, երբ նրանք պատրաստում էին տարածքը երեկոյան նիստի համար։ Պապիկը միշտ ասում է, որ կյանքը հակված է փորձելու մեր պատրաստվածությունը, երբ ամենակիչն ենք սպասում, պատասխանեց Կիարան, այն մարդկանց միջ տարբերությունը, ովքեր բարգավաճում են, այն մարդկանց, ովքեր պարզապես գոյատում են, ոչ թե փորձություններից խուսափելու մեջ է, այլ պատրաստ լինելու մեջ, երբ դրանք գալիս են։ Պատրաստվածությունը, նա սովորել էր, միայն ֆիզիկական տեխնիկայի կամ գործնական ռազմավարությունների մասին չէր, այն բնավորություն, ազնվություն սկզբունքներին հավատարմություն զարգացնելու մասին էր, որոնք ամուր էին մնում նույնիսկ ծայրահեղ ճնշման ներքո։ Այն իմաստություն զարգացնելու մասին էր, տարբերակելու արժանի կոնֆլիկտները նրանք, որոնցից ավելի լավ էր խուսափել։ Առաջին աշակերտները սկսեցին գալ երեկոյան նիստի համար, նրանց մեջ էր Աննան, երիտասարդ ուսուցչուհին, ով նմանատիպ ահաբեկման էր բախվել բռնի տնօրենի կողմից օգտագործել էր Կիարայի մշակած ռազմավարությունները, իրավիճակը բացահայտելու լուծելու համար։
Ներկա էր նա Ֆիլիպը, ամաչկոտ դեռահասը, ով ինքնավստահություն էր հայտնաբերել մարզումների միջոցով, այժմ օգնում էր այլ երիտասարդներին դպրոցական բուլինգի իրավիճակներում։ Յուրաքանչյուր մարդ, ում մենք օգնում ենք, բազմապատկում է ազդեցությունը, նկատեց Պետրոսը, դիտելով, թե ինչպես է խումբը հավաքվում։ Դուք ալիքներ եք ստեղծել, որոնք կշարունակեն ընդլայնվել շատ ավելի հեռու, քան կարող եք տեսնել։ Դա ճիշտ էր, նրանց մշակած մոդելը, համատեղելով ֆիզիկական պատրաստվածությունը, ռազմավարական փաստաթղթավորումը, տեխնոլոգիայի պատասխանատու օգտագործումը, արդարության հանդեպ հավատարմությունը, հարմարեցվում կիրառվում էր այնպիսի համատեքստերում, որոնք տատանվում էին դպրոցներից մինչ համայնքային կազմակերպություններ, նույնիսկ ընկերություններ, որոնք հետաքրքրված էին ավելի էթիկական աշխատանքային միջավայր ստեղծելու համար։ Լուկան ստանձնեց ֆիզիկական նիստի ղեկավարությունը, մինչ Պետրոսը Կիարան պատրաստվում էին փիլիսոփայական մասին, դա պարտականությունների բաժանում էր, որն առաջացել էր բնականաբար, արտացոլելով յուրաքանչյուր մասնակցի ուժեղ կողմերը, ստեղծելով առաջնորդության զարգացման հնարավորություններ բոլոր ներգրավվածների համար։ Այսօր մենք կուսումնասիրենք մի հիմնարար հարց, հայտարարեց Պետրոսը հավաքված խմբին, ինչպես ենք պահպանում մեր ամբողջականությունը, երբ ստիպված ենք կոնֆլիկտի մեջ մտնել, ինչպես ենք ապահովում, որ անարդարության դեմ պայքարելիս, մենք ինքներս անարդար չենք դառնում։ Դա այն կենտրոնական հարցն էր, որն առաջնորդել էր Ռոզայի Կիարայի ամբողջ փորձը, պատասխանը նրանք հայտնաբերել էին ոչ թե կոնֆլիկտներից խուսափելու մեջ էր, այլ զգուշորեն ընտրելու, թե ինչպես դրանցով զբաղվել։ Այն անհրաժեշտ նվազագույն ուժն օգտագործելու մեջ էր, առավելագույն դրական ազդեցություն ստեղծելու համար, այն անձնական հաղթանակները համայնքային օգուտների վերածելու մեջ էր։ Իսկական մարտարվեստը, շարունակեց Պետրոսը, հակառակորդներին հաղթելու մեջ չէ, այն մարտահրավերների միջոցով աճելու մեջ է այնպես, որ թույլ է տալիս ուրիշներին նույնպես աճել։ Կիարան ժպտաց, հիշելով, թե ինչպես էր առաջին անգամ լսել այդ խոսքերը, այն ժամանակ դրանք վերացական իդեալիստական էին թվում, այժմ, դրանք գործնականում զգալուց հետո, նա հասկանում էր դրանց խորը իմաստությունը, իրական կիրառելիությունը։ Երբ նիստը շարունակվում էր, Ռոզան գաղտնի դուրս եկավ այգի, որտեղ նա նստեց ծաղկող լոլիկների մեջ, մշակելու այն զարմանալի ճանապարհը, որը նրանք անցել էին, 6 ամիս առաջ նա անտեսանելի խոցելի կին էր։ Այժմ նա ճանաչվում էր որպես արժանապատիվ դիմադրության դրական փոխակերպման խորհրդանիշ։ Ամենակարևորը, նա իր դստեր համար ստեղծել էր հնարավորություններով լի ապագա, որը ինքը երբեք մատչելի չէր պատկերացրել։ Կիարան ոչ միայն ուներ երաշխավորված համալսարանական կրթություն, այլ հայտնաբերել էր առաջնորդության կոչում, որը խոստանում էր կայուն ազդեցություն իր համայնքում դրանից դուրս։ Ռոզայի հեռախոսը զնգաց։ Ագնեսից մի հաղորդագրություն, տեղեկացնելով, որ առաջարկ կա նրա համար, ներկայացնելու իրենց մշակած վարչական մոդելը էթիկական կառավարման վերաբերյալ ազգային կոնֆերանսում, 11 հնարավորություն էր, որն առաջացել էր անմիջապես այն ցից, թե ինչպես էին նրանք վարվել ճգնաժամի հետ։ Երբեմն, մրմնջաց Ռոզան իրեն, ամենամեծ փոթորիկները ստեղծում են աճի համար ամենաբերի հողը։ Երբ նիստը ավարտվեց, ամբողջ ընտանիքը հավաքվեց ավանդական կիրակնօրյա ճաշի համար, դա մի ծես էր, որը նրանք պահպանել էին ամբողջ ճգնաժամի ընթացքում, որն այժմ ծառայում էր որպես շաբաթական ամրացում իրենց փոխակերպված, բայց դեռ հիմնովին ընտանեկան արժեքների վրա հիմնված կյանքի համար, որոնք միշտ պահել էին նրանց։ Ինչի՞ համար եք այսօր կենաց խմում, հարցրեց Պետրոսը, բարձրացնելով իր ջրի բաժակը, ինչպես միշտ անում էր ուտելուց առաջ։ Ի հաստատումն այն բանի, որ արժանապատվությունն ավելի ուժեղ է, քան չարաշահող իշխանությունը, ասաց Ռոզան։ Ի հայտնագործումն այն բանի, որ ամենամեծ ուժը ուրիշներին բարձրացնելու մեջ է, ոչ թե նրանց գերիշխելու մեջ, ավելացրեց Կիարան։ Ի հաստատումն այն բանի, որ սիրով ցանված սերմերը միշտ պտուղներ են տալիս, որոնք սնուցում են ամբողջ համայնքները, եզրակացրեց Պետրոսը։ Նրանք լուռ կենաց խմեցին, յուրաքանչյուրը մտածելով այն արտասովոր ճանապարհի մասին, որը նրանք անցել էին, այն անսահման հնարավորությունների մասին, որոնք ընկած էին իրենց առջ, այն, ինչ սկսվել էր որպես սարսափելի գիշեր դոջոյում, վերածվել էր հզոր ցուցադրության, որ վճռական էթիկական անհատները կարող էին փոփոխություններ ստեղծել, որոնք օգուտ էին բերում ոչ միայն իրենց, այլ ամբողջ հասարակություններին։ Ռոզայի Կիարայի պատմությունը դարձել էր տեղական լեգենդ, բայց ամենակարևորը, այն դարձել էր կենդանի իրականություն, շոշափելի ապացույց այն բանի, որ քաջությունը, խելքը, արդարության հանդեպ հավատարմությունը կարող էին նույնիսկ ամենահուսահատ իրավիճակները վերածել աճի կոլեկտիվ բարելավման հնարավորությունների։ Երբ արը մայր էր մտնում երանի վրա, երկինքը ներկելով ոսկեգույն վարդագույն երանգներով, ընտանիքը գիտեր, որ ոչ միայն փոթորիկից էր փրկվել, այլ սովորել էր փոթորիկները վերածել ծաղկող այգիների, որոնք կսնուցեն ապագա սերունդներին։ Պատմության ավարտը։
Սիրելի ունկնդիրներ, հուսով ենք, որ Ռոզայի Գյարայի ճանապարհորդությունը հուզել է ձեր սրտերը ոգեշնչել ձեր մտքերը, քաջության, արժանապատվության համայնքային փոխակերպման այս պատմությունը ցույց է տալիս, որ բոլորս ունենք անարդարություններին դիմակայելու դրական փոփոխություններ ստեղծելու ուժը, երբ զինված ենք ազնվությամբ, վճռականությամբ, նմանատիպ պատմություններին հետելու համար, որոնք ուսումնասիրում են մարդկային ոգու ուժը, ընտանեկան միության զորությունը։ Մի մոռացեք բաժանորդագրվել մեր ալիքին։ Ակտիվացնել ծանուցումները, թողեք լայք, եթե այս պատմությունը հուզել է ձեզ, մեկնաբանություններում կիսվեք քաջության արդարության մասին ձեր սեփական մտորումներով։ Ամեն օր մենք ներկայացնում ենք պատմություններ, որոնք նշում են բարու հաղթանակը դժվարությունների նկատմամբ։ Միասին մենք շարունակում ենք հայտնաբերել, որ լավագույն հաղթանակները նրանք են, որոնք բարձրացնում են բոլորին, մինչ մեր հաջորդ պատմությունը։